Մենք գրում դպրոց, այստեղ 10 տարի եմ սովորել, 10 տարի, սենց բավականին հեռվից Երևանի մյուս ծայրամասից եկել եմ այս հատված 16-րդ թաղամասից 16-րդ թաղամասից ամեն օր Կվարտալցի ես դու Այո, բարդ կվարտալցի Ես քեզ ասեմ երկու բարդ թաղամասեր իրար միացրել ես դու Կվարտալից ինչ ես ասել Նարդոս Նաս մայրս այստեղ էր աշխատում միջև անգամ իմ ծնվելը ու երևի թե այդ պատճառով որ միշտ իր ուշադրության կենտրոնում լինենք բայց միշտ դա պրոբլեմ էր ինձ համար որովհետև ասած դաբլվում էր կրկնակի էր դառնում Բարև երեխեք կներես մայր ջան Դուք ես դպրոցում եք սովորում Այո Իսկ դու գիտեք որ մհերն էլ ես դպրոցում սովորել Ոչ Բայց մենք երեխեք ենք Եկեք բոլորս միասին եկեք Ով է նկարում։ Մեկ, ձեր անունը։ Նանա։ Նանան նկարում է, հետո ուղարկում է բոլորիս։ Դպրոցի ֆոնի վրա պտտվեցինք։ Որ սրճտակ Նազենի Հովանի։ Որտեղով նայենք։ Որտեղով նայենք։ Պտտվեցինք, պտտվեցինք անգլ, դասվար։ Այսպես, եկա, կարի, արի, մտիկ, մտիկ, արի, արի, կաղցրեք շատ։ Չես լսում տեքստերը, ինչ այստեղ կատարվում։ Այս դպրոցում է սովորել Մհեր Բաղդասարյանը, տեսեք, հիմնական դպրոց, ես կասեի տեղի ծխական։ Գնացինք։ Բարև ձեզ։ Ասես մեր նկարչության դասարաններ։ Ասա որ ոչ այն եղել Նալբանդյան։ Ես Նալբանդյան լուրջ ձյաձյա եղել, բարև ձեզ։ Մեր ռազմագիտության դասարաններ, ֆիզկուլտ դասարանը, ստեղ նկարչություններ։ Բարձրանանք, թե գնանք ձախ։ Նազենի, Նազենի, նայով, նայով, բարև, ինչ լավն եք դուք, բարև, հա, գիտենք։ Ինքը իմի բաց։ Ես մեկ ինչ կան ձեր կինոներից նայում։ Հա, խելացի ամեն։ Ապրես դու որ խելացի բաներն ես նայում։ Դե գնացինք ու բոքսից վերջում։ Տեսա, դե գնացինք։ Սա մեր բուֆետն էր, Նազ։ Հա, որը փակա։ Լավ, բուֆետի հետ կապված մի հատ պատմություն պատմեմ։ Բուֆետը արդեն ստեղ չի։ Բուֆետը ստեղ չի։ Մենք լավ բուֆետ ենք մաքրում։ Հասկացա։ Բայստային մասը դառնա։ Բա մենք ունենք բուֆետ։ Մեր բուֆետը տեսնենք այստեղ փոքր տարածք է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մայրեն, դու գիտես ոչ մեր ջան, դու ոնց ես։ Մենք ուզում ենք հասկանալ։ Մերսի շատ։ Մհեր ինչ էիր ուտում դու ձեր դպրոցական։ Ես բուֆետն ազնստի պատմեմ, որտեղ երկար պատմությունը։ Ես երբեք համարյա բուֆետից չէի օգտվում, ինչի։ Որովհետև բուֆետի փողը հավաքում էի, որ առնեի ամսագիր։ Օ։ Շաբաթը երկու հատ ամսագիր պետք առնեի, մեկի անունը Բրավո էր, լավ հիշում եմ, մյուսի անունը Մալատոկ։ Ու ինքը 300 դրամ էր, երկու շաբթից 4 շաբթի գնում էի մեկը, հետո 5 շաբթի ուրբաթ ու մի հատ էլ 100 դրամ էր պետք, մեկ-մեկ նաև տրանսպորտի փողներ օգտագործում։ Այսինքն որ գնա երկրորդ տիկին աղավնին, նայում եմ փաստին, որ դու կողքից բանի ծախսը, համաս չգիտես։ Իսկ որտեղից այդ գումարը, որտե՞ղ։ Դա տալիս էին բուֆետի համար, որը ես չէի ծախսում։ Ու սոված էի մնում։ Դե սոված չէի մնում, մի երկու ժամ էր գնում էի տուն հաց էի ուտում։ Մեր կարոտել ես դպրոցական տարիները ու Չէ։ Okay։ Չէ, որովհետև դպրոցական։ Ամեն դեպքում ես լսում նայում են, էլի։ Հա, թողնա, որ դպրոցական տարիները շատ ստրեսային ա եղել իմ համար, ստրես էր։ Նախ որ մամաս էր այդտեղ սովորում, ընդհանրապես բոլոր այն մարդիկ, ովքեր նայում են, խորհուրդ կտա, որպեսզի իրենց ծնողները, եթե ուսուցիչներ են, մանկավարժներ են, որևէ կերպով չկապեն իրենց աշխատանքը երեխայի ուսման հետ, որովհետև դու այդ ընթացքում չես մտածում, օրինակ, անել են ինչ անում են քո դասարանցիները, դու այդ ընթացքում մտածում ես, որպեսզի քո դասարանցիները չանեն մի բան, որը ամոթով մնան։ Այո։ Հետո ես հենց երկու մաս էի մոտ, մի մասը, չգիտեմ, մտածում էի, որ ճիշտ լինի մամայից նկատմամբ որպես մանկավարժ, բայց հետո զանգում էի դասարանից երեխեքին, ասում էի, որ վաղը մաման գրավոր ա տալու, գրած բերեք։ Մի խոսքով, տենց ինչ անտանելի էր։ Իմ աշխատողն ամենից ռուսերեն էր տալիս, ու ամենաշատը հենց սիրով իր դասերին էի գնում, ու ինձ թվում է, որ ժուրնալիստ դառնալու հարցում շատ մեծ է իր ներդրումը, որովհետև մի օր ինչ-որ շատ փոխադրություն էր հանձնարարել, «Сделай добро и не бросай, и бросай воду» վերնագրով, ու ես սխալ էի հասկացել, սխալ էի լսել այդ փոխադրությունը, հասկացել էի հակառակը, լավություն արա ու ջուրը մի գցի։
Այսինքն լինում է, չէ՞, լիքը լավություններ է ստանում, վերջում իսխալ բան է ստանում ու ջուրն է անկնում, այդպես էի հասկացել։ Ու լրիվ հակառակ իմաստով գրել էի փոխադրությունը, ու ինքը որ կարդա ստիճաց ու ասաց, որ ես պետքա ժուրնալիստ դառնամ։ Ուտերից ես չգիտեի ժուրնալիստներ։ Այսինքն ժուրնալիստները ըստ քո ինֆորմացիա ամբողջությամբ շուռ են տալիս գլխի վար, ի՞նչ կա, փաստ է դա, այսօր իրականում։ Բայց կարևորը հետաքրքիր է կարդալ։ Ու այդպես Աշոտով նայ ասելուց հետո, որ պետք է ժուրնալիստ դառնամ, սկսեցի հասկանալ ուսումնասիրել ինչա ժուրնալիստիկան, ընդհանրապես երբեք չէի այդ մասին մտածել նախկինում։ Երբ որ մհերս 6-րդ 7-րդ դասարան էր, իմ երկու մոտ ընկերուհիները, Աղավնին եւ Արմինեն որոշեցին իրենց երկու բալիկներին ուղարկեն իմ մոտ մաթեմատիկա պարապելու։ Մի քիչ կաղում էին այդ առարկայի, տակացին լրացին։ Ուղարկեցի մեր տուն երկուսին, մեկը մհերն էր, մյուսը աղջիկ էր։ Լիլիթը։ Գալիս էին ամառեր, մերն էլ սեփական տուն։ Բայլել էս։ Ամեն ինչ անում էինք, բայց հայոր նստում էինք Բաքում, գիրքը դնում էինք, միրգ, շոկոլադ, Ամեն ինչ, լավ էսի մյուս դասին կանենք, ասում եմ ֆիքսել, որ Տիկին Մխիթարյանը ինքնակամ խոստովանություն արեց հենց նոր։ Հետո եք ասի, շատ լավ է, որ դուք իմ ընկերուհին եք, բայց մեղք են այս երեխեքը, դրանց մաթեմատիկան պետք չի ընդհանրապես, արի չծանրաբեռնենք իրանց։ Տեսեք, փրկել եք ինձ այդ չարչարանքներից։ Փրկեցին։ Սա դահլիճներ, որտեղ մեր վերջի զանգներ անցել, ու ես հակել եմ եղբորս ինձ վրա երևի 3 չափսով մեծ կոստյում։ Լրիվ Սարոյանի շալվարն է։ Շատ վատ էր հիմա, որ հիշում եմ։ Սպասիր, այստեղ քո վինետկան պիտի լինի։ Չէ, ասենք անգույն չի եղել վինետկան։ Ուայ, մի անգամ անգույն չի եղել։ Դու միշտ գունավոր ես, կներես, սպասի գտնենք։ Մի րոպե, հեսա կգտնենք։ 88, երբ ես դու ավարտել։ 2005-ին։ Էս 2002, 4, ահա, մոտենում ենք։ Դա 2005-ից 2006-ից, սպասի, արի, հեսա, ես գտել եմ, իսկ կմեռնենք։ Չէ, մեր դասանի երեխեքը չեն, սպասի։ Բայց շրջանավարտներն են։ 2005-ից 2006։ Դե բայց 4 դասարան։ Ո՞վ էր ձեր դասախոսի ազգանունը։ Մարկարյան։ Մարկոսյան։ Չէ, Մարկոսյանը մեր դաս ամենտեղ Մարկոսյանն է։ Հեսա գտանք։ Հենա հենա զդու։ Մայր ինչ դեմ քեզ դու։ Ինչ էր։ Որը մազերս փնոտ։ Միշտ լավ է սովորել իմ առարկան աշխարհագրությունը, բայց այդ տարի մենք անցնում ենք 9-րդ դասարան բնապահպանություն եւ բնօգտագործում։ Շատ մի քիչ ավելի ինքը զբաղված էր, իրան բնականաբար մտածում էր, որ մամայի առարկանը եկեք չսովորենք։ Այդ ճանապարհին ասում է մեր դու բավոր հարցնեմ դու չպատասխանես ես շատ ոտ կզգամ դրանից ասում է մամ չէ ես տակից դուրս կգամ դու միան անգստացի ասացի լավ անցավ տարիներ բայց հոգուս խորքում շատ ներվայնացած էի այդ փաստի վրա որ սեփական առարկան որ ես այդքան շատ սիրում եմ ինքը չի սովորում լավ ասեցի կգա մի ժամանակ դու կբախվես այդ երևույթին կհասկանաս որ ոչ մի բան հենց այնպես չեն սովորում Ես ֆակուլտետում իրա ժուրնալիստիկայի ֆակուլտետում երկրորդ կուրսում ինքը անցավ բնապահպանություն եւ բնօգտագործում։ Իսկ ինչի՞ չես պատմում, որ մի օր խոսալու համար ինձ դասարանից դուրս հանեցիր։ Ու այդ պահին ինձ եկել ասում, «Մամ, պատկերացնում ես, ես այդ քնությունը ո՞նց եմ տալու, դա այդ դասախոսին ո՞նց եմ պատասխանելու ես ծայրահեղ վիճակում, այսքան ծանրաբեռնված վիճակում»։ Ասի, «Եթե նույնիսկ հնարավորություն ունենամ քեզ օգնելու, չեմ օգնելու»։ Բացարձակապես դուք մհերի մասին լսել եք։ Անկեղծ ասած, ես Մհերի մասին լսել եմ, բայց ես չգիտեի, որ Մհեր ընկեր Հարությունյանի տղան է։ Բայ, այսինքն հիմա ինչ խայտառակ մի տեսանյութ որ անի, արդեն գիտեք, չէ՞, ում եք ողակելու։ Չէ՞։ Ես թվում ա, որ նման մայր ունեցող տղան դժվար թե ինչ-որ խայտառակ տեսանյութ անի։ Չեմ կարծում դժվար, բայց չէ, Տիկին Աղավնին հրաշալի մայր է։ Ու մայրն է լավ ժուրնալիստ։ Մեր ոդքը թող բարով լինի, միշտ լավ աշակերտներ, ոչ միայն հերոսական բառ պատմություն կերտող, այլև իրենց կյանքով այստեղ շենացնող, պայծառ, լավ սովորող։ Ինձ թվում է հերոսները միայն զոհվածները չեն, հերոսները նաև են կենթանի մարդիկ են, որոնք արարում ու ստեղծագործում են։ Դա հերոսի իր տեսլականն է։ Այստեղ միանշանակ։ Փարքի դասարան։ Ինչ դասարան ստեղած։ Ստեղ հիմնականում ռազմագիտություն, պատմություն, բայց ավելի շատ ոնց որ օրինակելի դասեր եւ հայրենասիրական միջոցառումներ։ Այստեղ են հանձնվում։
4 աշակերտ եք ունեցել դպրոցից։ 3-ը զինծառայող, 1-ը կամավոր։ Անհետ կորածել։ Հարայիկը։ Շատ եմ ցավում այսօր։ Մեր դասանի Մարինեի եղբայրն է Արայիկը ու վարձրել էի համարել Մարինեի, որ զանգի էի, խոսե իր հետ ու հատկապես մի հատ դեպքեր եղել, իհարկե չեմ հիշում դա որ օրն էր, բայց որ Երրաբլուրից ծնողներին բռնի ուժով հանում էին հերոսների ու զոհերի, ավելին հետո դատական հայց ու այդ կինը ում բռնի ուժով տանում էին հենց Արայիկի մայրն է եղել ու այդ ժամանակ էի ուզում զանգել, բայց իհարկե շատ խիզախ կին է, շատ դա գիտես, մեզ երբեմն թվում է, այս իրականությունը դուրս է մեզ հետ կապ չունի, երբ որ մենք ամբողջությամբ սրա մեջ ենք։ Ու անկախ նրանից, ում որդին է կորել, զոհվել, հերոսացել կամ գերության մեջ հայտնվել, նույն կերպ մենք ենք կորել, զոհվել, գերության մեջ հայտնվել։ Ինձ թվում է, դու պիտի զանգես։ Կզանգեմ, իհարկե, այդ ժամանակ դժվար էր, զանգես ինչ ասես, այդ մի բարի խոսք աղջկանը կորցրել է եղբորը ընկերուհուդ, չգիտեմ, շատ դժվար է զանգել։ Մի բարի խոսք, այդ շատ մեծ ուժ է տալիս, շատ մեծ ուժ։ Ամենա ինքը ընդհանրապես կենցաղային չի, ու այդ կենցաղային չէ լինելիս դժվար է, ինձ այնքան դժվարացնում է իր այդ զրուցել, հաստատ մամային առաջինը կենցաղն է հետաքրքրի մասին, ման ոչ թե վատ բան է, սխալ ես ասկացի, կենցաղային թեմաների մեջ ես ուզում եմ առաջինը սկսեմ, մեր ջան ինչ կերար, ոնց անցկացրեցիր օրը, բայց միևնույն է ինքը ավելի գլոբալ հետաքրքիր բաների մասին այս հետ ուզում զրուցել, օրինակ անհանգստան մեջ գիտեմ երկրի վիճակը, տեղում ինչ է կատարվում, անհանգստություն անբացատրելի եւ նույնիսկ մեզ մեծ ստրեսի է ենթարկում, դուք որտեղ եք, դուք այդքան անտարբեր եք երևույթի նկատմամբ, դուք հիմա ինչ եք նստած այդտեղ, այդ հարցը տենց է քննարկում ու իրան հանդարտացնելու համար բացատրում ենք, որ մեր ջան դու ուղղակի չափից ավելի հեռու ես, դու այդ էմոցիաների մեջ ես ու շատ դժվար է մի փոքր փորձիկ ես կառավարել, իհարկե մի պահ եղավ, որ արդեն ինքն էր ինձ կառավարում այդ առումով, մենք երևի բարձրանանք, տեսնենք մենք տեսանք մամնոր, սենյակ ունենք, որ այդ աշակերտներից 4-ից 3-ը իմ դասղեկական։ Լավ մամ, մի պատում ես օքեն։ Մենք բոլորս անընդհատ դրա մեջ ենք պետք նեղանալ։ Բայց ինչքան լավ էր եղել քեզ դասիրակել, կրթել։ Անբացատրելի երեխաներ, որոնք նոցին լավ մամ, մի պատմի, ոչինչ։ Մենք հիմա եկել ենք ուր։ Ավակ դասանի երեխեքն են, որ ուզում են զրուցել կամ մենք իրենց զրուցենք, վստահ եմ նաև ուրախ կլինենք հեզ տեսնելու։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նստեք, երեխեք ջան։ Ես Անիտան, Պետակ։ Նա, Միլենա։ Ամուշ։ Լաուրա։ Լաուրա, դուք լրագրող եք ուզում դառնալ։ Ոչ։ Պատմաբան։ Ոչ։ Ախտաբան։ Ինչ։ Ախտաբան։ Ախտաբան։ Օ՜, շատ կարևոր բան այսօրվա համար։ Այսինքն դուք ուսումնասիրում եք մանրեները ամբողջությամբ։ Մանրեների բժշկություն։ Այդ մաչը որ լաուրան 100% ամբողջանալու ախտաբան։ Հետո ծանոթանա։ Մարի, Աննա, Մարի, Ռեզա, Միլենա, Սյուզի, Յանա։ Այո։ Մարկետա։ Ռոզի, Անե։ Գրիգոր։ Էլինա։ Ռոման։ Պահակ։ Պահակ։ Ես քեզ գիտեմ բալես։ Պահակ ուրախացավ նրան։ Մամպուց։ Ես մամպուց բոլորիդ գիտեմ։ Միշտ այստեղ գալը ինձ խնդրել էին, որ ավելի ինչ-որ հայրենասիրական կամ ազգային թեմայով խոսեի, բայց ես չեմ ուզում դա անել, որովհետև կարծում եմ այդ պատմելով կամ ասելով չի, բայց ինձ թվում է, որ մենք երբ որոշում ենք, թե ինչ մասնագետ ենք դառնալու, դրանով ու դառնում ենք այդ մասնագետը, դրանով ենք առաջին հերթին մեր հայրենիքին, մեր երկրին օգուտ տալիս, եթե մեզնից ամեն մեկը չդառնա ինչ-որ մասնագետ, որովհետև իրացնողներն են ուզել կամ որովհետև այդպես հեշտ է, էլ մի
ու դառնաք այն մասնագետը, որը դուք ինքներդ եք ուզում դառնալ, հաստատ լավ մասնագետ եք դառնալու։ Իսկ եթե ամեն մարդ իր գործում լինի լավ մասնագետ, հաստատ ավելի շատ օգուտ կտա տենց մեր երկրին։ Կապչունի դուք հաց կթխեք, մեքենա կվաճառեք, թե կդառնաք գիտնական։ Կարևորը որ դուք լինեք լավ մասնագետ։ Հիմա եթե կարող եք իհարկե լավ, բոլոր առարկաները լավ սովորեք, բայց եթե ինչ-որ մի բան ձեր մոտ լավ հասկացվում, ինչ-որ ինչ-որ մի բան ձեր տարերքն է, այդ գաղափարով ոգևորվեք, այդ գաղափարով վարվեք ու որևէ ուշ, լինի դա ձեր ծնողը, լինի դա ձեր հասակակիցը, խանգարող հանգամանք, կլինի դա ֆինանսական կամ տնտեսական եւ այլն, որևէ բան ձեզ չպիտի խանգարի, որ դուք դառնաք այն մարդը, այն մասնագետը, ինչի մասին երազում եք, չէ՞ նաս։ Կներես համաձայն եմ, բայց այդ արանքում, երբ դու ասում ես բոլոր առարկաները լավ սովորել, Ռոմանը այսպես արի։ Ռոմ, ես ընդունում եմ, որ չի ստացվում ամեն ինչ, բայց վստահ եմ, որ ձեզ մոտ, եթե դուք որոշեք, բոլորից լավ ամեն ինչ կստացվի։ Այստեղ չէ բառը աշխատում է միայն չուզելու պարագային, այն մնացած դեպքերում չեն անիմաստ է։ Դուք փորձեք այնքան, ինչքան ժամանակ ունեք հիմա, որտեղ դուք հիմա գոնե ունեք ժամանակ խորանալու, եւ դուք ունեք անսահման հնարավորություն ինտերնետից քաշելու բոլոր գիտելիքները եւ այն բանալիները, որոնք տալիս են ձեզ ձեր ուսուցիչները ճիշտ կիրառելու։ Մեր ժամանակ, երեխեք ջան, կար միայն ուսուցիչը ու մենք, ու մեկ էլ դրսի փոքր աշխարհը։ Հիմա դուք եք ձեր ուսուցիչները եւ դրսի մեծ աշխարհը, ու կարելի է օրինակ անհետ-հետ նյութեր նայելու փոխարեն նայել հետաքրքիր նյութեր, նույն լաուրայի, ասենք, մարեների մասին կամ միկրոբների կամ չգիտեմ, տարբեր բժշկական նորույթների մասին։ Ես վստահ եմ, որ ունենք այդ բաժանումներ, ինձ հետաքրքրի ինչ կարող եք խոսել առաջնորդություն։ Կարող կա առաջնորդվող առաջնորդություն։ Կարքախոս չէ, բայց ես ունեմ սկզբունք։ Անպայման մնալ իմ խղճի, մտքի ու արժանապատվության սահմաններում ու չշեղվել որքան էլ, որ գայթակղությունը մեծ լինի։ Որտեւ եթե դու ունես սկզբունք ու դիմացինը քեզ ընդունում է այդպիսին, ուրեմն միշտ որևէ հարցում նա կիմանա, որ դու այդ տեսակի ես, ու սկզբունքայնությունը որքան էլ ծանր բեռ է, բայց մեծ երաշխիք է քո աշխատանքային ու մարդկային որակների։ Եվ ես միշտ ամեն ինչ անում եմ սիրով, այսինքն եթե ես այս պահին պետք է, չգիտեմ, ստեղծեմ YouTube-յան հաղորդում, ես դա անելու եմ ահավոր մեծ հետաքրքրությամբ առաջին անգամ տեսած երեխու նման։ Եթե ես պետք է տանը պատրաստեմ համով ճաշ, որովհետև գալու է Վահագն իր ընկերներով, ապա ես դա էլ անելու եմ ահավոր մեծ սիրով։ Սենց ասեմ, ձանձրանալ չի կարելի, չի կարելի գործը թողնել կիսատ, որովհետև դա թուլության մի տեսակ է։ Ավարտեք գործը, հասկացեք, որ այդ գործը ձեզ համար չի, ձեզ չի հետաքրքրում, ու էլ մի անդրադարձեք, բայց ավարտեք, որտեղ եթե դուք ուշադիր լինեք, մի բանը մի անգամ որ կիսատ եք թողնում, դառնում է սովորություն, չէ՞, դե լավ էսա կանեմ ես, ու այդ էսան երբեք չի գալի, ու կուտակում, կուտակում, կուտակում է։ Եթե մեզ տայք մեկ խորհուրդ մեր ամբողջ կյանքի համար, որը կլիներ դա։ Անընդմեջ սովորել, անընդմեջ սովորել, ամեն պարկյան, կամել ձեր ուսուցիչներին, հետո արդեն համալսարանական դասախոսներին, ձեր ծնողներին, լինի ինքը պատշաճ մասնագիտությամբ, լինի շինարար, դոկտոր, պրոֆեսոր, թե պատմաբան, որևէ վարքյան սովորեք, անպայման շատ սովորեք տարբեր օտար լեզուներ։ Հայաստանը չափազանց փոքր երկիր է մեկ լեզու իմանալու համար, մենք առնվազն պարտավոր ենք իմանալ գոնե 5 լեզու, տարբեր օտար լեզուներ, ռուսերենից մինչև անգլերեն, չինարեն կամ ֆրանսերեն, որևէ լեզու։ Ցանկալի կլիներ իմանալ թշնամու լեզուն, ինձ կներեք, որ այդպես եմ ասում, բայց այդպես է։ Մենք անվտանգ գոտում չենք եւ մենք միշտ ունենք վտանգը, ցավոք սրտի ձեր սերնդին էլ դա հասավ, ուրեմն որպեսզի լավ իմանաք, ճանաչեք աշխարհը ու պաշտպանեք ձեզ ու ձեր երկիրը, պետք է իմանաք թշնամուն ամբողջությամբ, մեր պատմությունը, ոչ թե այն պաթոսային մասերը հաղթանակած, այլ մեր պարտությունները պիտի սովորեք, որտեղ մենակ պարտությունն ու սխալներն են մարդու իրականում ձևավորում եւ օբյեկտիվ իրականություն ստեղծում, ու մեկ էլ շատ կասեի, երեխեք, խաղացեք դրսում շատ, խաղացեք իրար հետ, վայելեք իրար, գիտեք, համակարգիչը համակարգիչ, ընդունում եմ այդ հեռախոսները, ֆոտոները, ինստագրամները, իրար հետ անցկացրեք ահավոր շատ ժամանակ, հետո ամեն րոպե դա եք հիշելու, ու ձեր կյանքում մնալու են այս կապերը։ Մի օր միտեղ ընդունվելիս ասելու եք, վայ, միա ձանգեն Նարինեին, մեր ընդդիմացի դասարանից էր, տեսնեմ, այստեղ կարող է օգտակար լինի,
կապերը ձեր կյանքի ամենից կարևոր հենասյունն են դառնալու ու միշտ օգնելու։ Ուզում եմ ասել, միացեք իմ YouTube-յան էջին, կամուրջներ հաղորդաշարին, գրանցվեք, սեղմեք զանգակը, որպեսզի առավել շուտ իմանաք նորությունները, եւ եթե ունեք հետաքրքիր առաջարկներ, գրեք մեկնաբանություններում, թե հյուրերի տեսքով, թե յուրօրինակ առաջարկների, թե հետաքրքիր հարցերի, ես սիրով ընթերցում եմ եւ պատասխանում եմ հնարավորության դեպքում։ Կհանդիպենք կամուրջներում։ Մհեր թեմաներն անվերջ են, բայց մի թեմա բոլորին հուզում է շատ։ Ինչպես խաչվեցին քո ու Անի Երանյանի կամուրջները եւ որտեղ։ Ես իհարկե ցավում եմ, որ դա մի տարի առաջ է ընդամենը տեղի ունեցել, վաղուց դա տեղի չի ունեցել, որովհետեւ ես գտել եմ իմ հոգու ընկերոջը։ Ընկեր բառը այստեղ շատ կարևոր է։ Մենք շատ, հա, soulmate, մենք շատ նման ենք, մենք անգամ նախկինում նույն երաժշտությունն ենք լսել։ Ինչ։ Չգիտեմ, չոր ռուսական սպլին կամ զինֆյուրա եւ այլ։ Չոր բաներ, որ այս տարիքում հնարավոր չի դա վերհիշել։ Մենք նույն ֆիլմերն ենք դիտել, մենք նույն ձև ենք մտածում որևէ հարցի վրա, իհարկե ինքը մի քիչ ավելի ստապ, ես ավելի էմոցիոնալ, բայց ուղղությունը մեր դիտակետի նույնն է։ Եթե չհաշվենք Երևանում մեր առաջին հանդիպումը, որը տեղի ա ունեցել Մհերի հաղորդման շրջանակներում, այնտեղ շատ տարօրինակ տպավորություն ա թողել ինձ մոտ Մհերը, այսինքն կարծիք չեմ ունեցել իր մասին, հետո առաջին անգամ հանդիպեցինք արդեն Միացյալ Նահանգներում, երբ փյուր էի նորից Մհերի մոտ տետատետի հարցազրույցին, չգիտեմ, այդ ժամանակ արդեն ինչ-որ կարծիք ստեղծեցի դրական, չգիտեմ, ինչ-որ լուսավոր մի տղայի տպավորություն թողեց իմ մոտ, ու այնպես ստացվեց, որ մեր շփումը սենց միանգամից սկսվեց, չգիտեմ, ոնց որ հազար տարվա ընկերներ լինեինք, այդպես սկսվեց մեր այստեղի շփումը։ Անի հետ մեր ճանապարհները խաչվեցին տետատետի երկուամյակի միջոցառմանը, երբ ես հրավիրել էի բոլոր հյուրերին, այդպես Երևանյան միջոցառում էի փորձել ստանալ, ֆոտո ցուցահանդեսեր եւ այլն, ինչ այնտեղ անելը շատ դժվար է, ռաբիզ միջոցառում չանել, այնտեղ դժվար է, ու ուղակի Անին հարցազրույց էր տալիս, ես անցա նրա կողքով, իդեպ մենք ընդհանրապես երկու անգամ ենք նախկինում հանդիպել, ինչ-որ հարցազրույցների բանի համար, ուղակի պաչեցի Անին ու անցա կողքով, հաջորդ առավոտյան, երբ այդ կադրերը հայտնվեցին ինտերնետում, ինքնա շատ ուրախացավ դրանից, մեզ շտապեցին ընկերություն վերագրել, շտապեցին բաժանել, չգիտեմ, դեռ չէին ամուսնացրել, ու մենք սկսեցինք սկզբում ծիծաղել այդ ամեն ինչի վրա, հետո խաղալ, հետո այդ ամեն ինչում ինչ-որ բան արկայծեց, ու այդպես մենք որոշեցինք մարդկանց աչքի առաջ փորձել պարզել մեր հարաբերությունները։ Սա ուղղակի պրոյեկտ չի, որ արեցինք ու անցանք առաջ, որովհետև առաջնահերթ այս ամենի կիզակետում մեր հարաբերություններն են, մեր միմյանց հանդեպ ջերմ վերաբերմունքն է, չգիտեմ, մեր երբեմն կռիվներն են, մեր առօրյանը կարելի ասել, ու ոչ ես, ոչ մեր այս ամեն ինչ ենք նայում ուղղակի որպես պրոյեկտ, բայց միմյանց հանդեպ կապվածության մասին չեմ կարող ասել, այսինքն իրա կողմից չեմ կարող ասել, իմ կողմից կարող եմ ասել, որ կապվածություն ասելը դա մի քիչ երևի թե այս պահին սխալ կլինի կամ սուտ կլինի, որովհետև ես ընդհանրապես իմ տեսակով մարդկանց հետ հոգեպես այլևս չեմ կապնվում, որպեսզի հետո ինձ համար ցավոտ չլինի, բայց ինձ համար, ինչպես նշեցի, իր հետ հարաբերությունները, մեր ընկերությունը առաջնահերթ շատ կարևոր է, ու ես այս պահին չեմ պատկերացնում, որ օրինակի համար վաղը արթնանամ ու Մհերի հետ հեռախոսով չխոսամ։ Մենք այդպես էլ չհասկացանք, թե մեր միջև ինչ է կատարվում։ Դա խաղ էր։ Խաղ չէր միանշանակ, դա ազնիվ խոսք կարող եմ ասել իմ կողմից ու վստահ նաև Անի կողմից, բայց ես իմ կողմից կարող եմ ազնվորեն ասել, որ դա խաղ չէր։ Բայց ու որոշեցիք reality նկարել։ Եվ առաջին իսկ էպիզոդի առաջին իսկ րոպեին ասացինք, որ մեր միջև ոչինչ չկա, մենք երբեք չենք ասել, որ մենք հարաբերությունների մեջ ենք, դա դուք եք ասել, եկեք միասին պարզենք, թե ինչ կա։ Իհարկե այդ ամենը պարտադիր չի, որ սիրային հարաբերություններ լինեին, հա, ուղղակի մեր հարաբերությունը թե ինչպես կզարգանան, այնպես որ դա սարկած չի, դա դուք տեսնում եք այն, ինչ որ կա իրականում։ Միջև վերջին րոպեն իմ այստեղ գալու, դա ֆիքսվել է տեսախցիկներով օդանավակայանում եւ ավարտվել է այնպես մեր վերջին շփումը, իհարկե այստեղ հերախոսովել խոսել ենք, որ ժամանակ է պետք այդ ամենը հասկանալ։ Երբեմն մաքրության աստիճան երեխա է Մհերը, նեղացկոտ,
չգիտեմ, շուտ վիրավորվող, շուտ փակվող, երբեմն շատ ուրախ, չգիտեմ, սենց երջանիկ էմոցիաներ ա տալիս, ինձ համար Մհերը լավ ընկեր է առաջնահերթ։ Ու իր վերաբերմունքը իմ հանդեպ շատ ջերմ ա, ու ես կուզեմ, որ մեր հարաբերությունները կապ չունի ուր կգնա, ես կուզեմ, որ մենք միշտ լավ ընկերներ լինենք, որովհետև ես երբ որ ձեռք եմ բերում լավ մարդ, լավ ընկեր իմ կյանքում, ես երբեք չեմ ուզի ինչ որ ուրիշ պատճառներով երբևէ այդ մարդուն կորցնեմ։ Իմ նկատմամբ հոգատար ա շատ, հուսով եմ դա այդպես էլ կմնա։ Ես իր միջոցով նաև սկսում եմ ինքս ինձ ճանաչել, իմ այլ երանգները ու վստահ եմ ինքն էլ իր։ Հիմա եթե որևէ բանով այդ պրոցեսին չեմ կարողանում օգնել, որպեսզի դա արագանա, գոնե փորձում չխանգարել ու թողնել, որպեսզի ժամանակ ամեն ինչ տեղը դնի։ Ես կարծում եմ, որ ինքը պետք է հասկանա, որ առաջնահերթ ինքը մարդ ա, ով ապրում է սիրուն կյանքը, ու յուրաքանչյուր մարդ կարա այս կյանքում սխալվի կամ չգիտեմ, լինի ինչ որ մեկի համար ոչ լավը կամ չգիտեմ, բայց ինքը փորձում է այնպես անել, որ մաքսիմում լինի իդեալական, ու երբեմն անգամ մեր մեկնաբանությունների տակ, երբ որ ինչ որ վատ բան ա լինում, ես հասկանում եմ, որ ինքը կարա սենց երեխու պես նեղվի դրանից, ու ես հիմա փորձում եմ, աշխատում եմ այդ ուղղությամբ, որ ինքը գոնե փորձի մի քիչ այդ ամենին ուշադրություն չդարձնի։ Հուսով եմ իր մոտ կստացվի, որտեղ իր կյանքը մի քիչ ավելի հեշտ հունով կգնա դրանից հետո։ Ես Անային շատ եմ սիրում, ու ինձ համար ինքը օրինակ է համարձակության, ազատ մտածելակերպի ու խոսքի, ու թեև ինքը շատ փակ է, բայց այդ փակ լինելու մեջ կա ներքին ազատություն, որովհետև քչերը կարող են իրենց թույլ տալ այդքան ազատ լինել, որ այդքան փակ լինեն։ Դա ես իր մեջ շատ եմ գնահատում։ Մայրդ, ինչպես արձագանքեց այդ հարաբերությանը կամ reality կոչվածին։ Reality կոչվածին ընդհանրապես որպես հերթական աշխատանք, որպես հերթական product, իսկ Անի հետ կապված հետաքրքիր է, եղբայրս էլ, հայրս էլ, մայրս էլ այնքան զգուշությամբ եւ այսպես ջերմորեն են փորձում հարցին մոտենալ, որ որպեսի հարց չտան, այլ եթե ինչ-որ բան կան պատմելու, ես պատմեմ, բայց դեռ ոչինչ չկա պատմելու։ Ամեն ինչը նկարել եք, էլ ինչը պատմեք։ Հա, բայց բան չկա պատմել, ինչ որ նկարել ենք մարդկային ջերմ հարաբերությունների մասին։ Ես ու Անին միասին չենք, երբեք չենք ասել, որ միասին ենք, մենք պարզապես շատ։ Ինքը գիտի դրա մասին։ Այո, ես գալուց առաջ նրան դա ասել եմ։ Ինչ ռեակցիա տվեց։ Ասաց, որ կարծում է, որ ռեակցիան այն չէր, ինչ որ ես սպասում էի, այդպես ասեմ, բայց նաև չէի ուզենա, որ ռեակցիան լիներ, հա։ Վախեր։ Ոչ միայն վախեր, այլ նաև նրա սպասենք ու ժամանակ վերցնենք, խոսում է իր ավելի խորը լինելու մասին եւ հարցին ավելի լուրջ մոտենալու մասին։ Ոպես որ բացասական պատասխանը ավելի լավ ռեակցիա տվեց ինձ մոտ։ Իմ ու քո պատկերացումները սիրո մասին մի քիչ տարբեր են։ Ես այն մարդկանցից չեմ, որ մտածեմ մի հատ լավ տղա գտնեմ, իր հետ ամուսնանամ։ Իհարկե լավ տղան այդ անհրաժեշտ է, բայց ինքը բավարար չի երջանիկ ընտանիք ունենալու համար։ Ես կարծում եմ, որ ամենակարևոր բանը ամուր ընտանիք ստեղծելու դա սերն է։ Ու բոլոր մարդիկ համոզված են, ու դու էլ երևի մտածում ես, որ դու սիրում ես Անիին, բայց ես դրանում համոզված չեմ։ Ես կարծում եմ, որ սիրելը առաջին հերթին գործողություն է, բայ հետո նոր զգացմունք ու քիմիա, որի մասին դու մեր հարաբերությունների ամենասկզբում խոսացիր։ Մհեր, իսկ ինչ հատկություն ունի, որը քեզ զինաթափ է անում Անին։ Դե այն, որ կա, չգիտեմ, ուժ իր մեջ, ներքին ուժ, որը այտենց մի անգամից աչքի չի զարնում, բայց դու հասկանում ես, որ դու ձևավորված մարդու հետ գործում ես, այսինքն մարդը անհատականություն է, ուժեղ է, բայց այդ ուժը իրեն չի դարձնում պողպատե։
Ավելի մարդ է սարկում։ Ավելի մարդ է սարկում։ Շատ հազվադեպ կանայք են, ովքեր այդքան սկզբունքային են, այդքան ուժեղ են, բայց միևնույն ժամանակ կանացի են։ Կարոտել ես իրեն։ Չգիտեմ։ Դրանով խոսում ենք։ Ինչի՞ ամաչեցի։ Չգիտեմ։ Կարմրեցիր մհեր։ Okay. Լավ, իսկ ես ուղղակի չէի պատկերացնում այսքան ջերմություն, թե Անին իսկապես շատ և սիրո և ջերմության արժանի մարդ է, դու հիշում ես նրան իր ստեղծագործական ուղիով այստեղ Հայաստանում, երբ դեռ այստեղ ֆիլմերը, բան, ամեն ինչ։ Իհարկե հիշում եմ։ Հանրայինում փայլուն վառ տիպար էր։ Բան ասեմ, մի օր անգամ դրել եմ ու նայել եմ մի ֆիլմ, որ երբեք չէի նայի։ Որը։ Չասեմ հիմա որ ֆիլմը, կարևոր չի, տեղ ում հետ նկարվել այդ ֆիլմը, բայց այդ ֆիլմը դրել նայել եմ, ուղղակի այդ մի բանը բաց էի թողել, այդպես ասեմ։ Նայեցիր ճղայնացար։ Չէ, նայեցի որպես ֆիլմի։ Իսկ հետո։ Իսկ քննարկումներ անում եք, որ օրինակ այստեղ այսինչ դերասանական բանում ճիշտ չէ, ես կերպար լավ չէ։ Մենք իրար հետ նորմալ մարդկային, ոնց որ նորմալ աղջիկն ու տղան են շփվում, կին ու տղա մարդուց չենք դնում։ Էս իմ հարցազրույցը նայել ես կամ այսինչ ֆիլմում դու ես, չէ, բան չի, պատրոն չի։ Լավն ես, գիտես, դու ես ուզում եմ ասել, որ Անին հարցնելու եմ, էլի քեզնից իմանաս, նախապես եմ զգուշացնում, հետո չասես։ Կապենք ամրագոտիները։ Դու իմանաս։ Okay. Դե որ ասում ես ազնիվ է ու անկեղծ, ինչում ես համոզված եմ, ուրեմն կստանաք ազնիվ ու անկեղծ պատասխաններ, իր սկզբունքայնությանը բնորոշ։ Երևի թե ամենաառաջինը ու ամենակարևորը, որ կուզեմ ունենա, դա թքած ունենալու նուրբ արվեստն է, ինքը չի տիրապետում այդ ամենին, իսկ մեր մասնագիտության մեջ կարծում եմ, որ դա շատ կարևոր է, որովհետև միշտ կարևորել ուրիշ մարդկանց կարծիքները և փորձել այդ բոլորին բավարարել, դա մի քիչ դժվար է ու պետք չի, ու ես կարծում եմ, որ որպես մարդու, ով ապրում է այս աշխարում, իրան դա խանգարում է, ես կուզեմ, որ ինքը մեկ-մեկ կարողանա շատ բաների վրա աչք փակել ու ուշադրություն չդարձնել, կարծում եմ, այդ իրան շատ կօգնի։ Մենք այդ հարցում շատ տարբեր ենք, ես մաքսիմալ թքած ունեմ, ինքը մաքսիմալ թքած չունի։ Մհերին կմաղթեմ համբերություն, որպեսզի կարողանա իմ ձեռքը դիմանալ։ Այս պահին ուրիշ մաղթելու ոչ մի բան չեմ գտնում, ստում է այդ ամենակարևորն է։ Ինչ կցանկանայիք, որ Մհերն ունենար իր կյանքում, որ դեռ չունի։ Նախ կուզենայի իր երազանքներին հասներ, այ ինքը որ տեսականորեն խորհուրդ է տալիս մյուսներին, ես կուզենայի, որ ինքը իրականում իր երազանքին հասներ, որտեղ հաստատ իր երազանքը դա չէր, որ գնար Ամերիկա, մտներ հայկական հեռուստաընկերություն կամ գոնե շատ կտրուկ ճիշտ անցումով online, ասենք այս YouTube-յան հաղորդումներին անցավ, որ իր թրիչքային միտքն է աղել ու չեք պատկերացնում, ես երևի մի ուրիշ ծնող կանհանգստանալ, որ ինքը հեռուստաընկերությունը թողել, բայց ես ուրախությանս չափ չկար, որ ինքը մեծ քայլ արեց, իսկապես մեծ քայլ արեց, էլի, ու ինք իր երազանքը միշտ եղել է ամերիկյան հեռուստաընկերություն մտնելը։ Ինձ թվում է մենք մի օր կնայենք ինչպես են այս շոուն։ Ու գիտեք ինչ, մի օր շատ ծայրեղ ծանր վիճակում այն առաջի տարիները, որ խոսում, իհարկե մենք տեղյակել չենք եղել իր այդ դժվարություններին, ավելի շատ եղբայրն է տեղյակ եղել, ինքը ինձ խնդրում է, ասում է, մեր գոնե ուրիշ աշխատանքի անցի, միչև դու կարողանաս իր այդ նախադասությունները չեք պատկերացնի, ինձ ինչքանա ոգևոր էր, որ ասում էր, ես երբեք չեմ եկել ստեղ իջնելու, ես եկել եմ մամ բարձրանալու, մամ չեմ անի, մի անհանգստացի, ավելի լավ է ես սոված մնամ, բայց ես պետքա բարձրանամ, այ ես ուզում եմ հասնի իր այդ երազանքին։ Նույնիսկ եթե ձեզնից հեռու է։ Արդեն գիտեք ինչ, ես կփորձեմ իրան օգնել, ես տեղափոխվեմ, ես իրեն պետք գալ, որտեղ այդ պետք գալու գաղափարը ինձ ավելի շատ է պետք։ Ես մի տեսակ ստեղ հանգիստ եմ արդեն մյուս տղայիցս, բայց իրան, իր համար անհանգիստ եմ, ես ուզում եմ իրեն էլ պետք լինեմ կյանքում, չգիտեմ, հոգեբանորեն, ասենք իր ներկայությամբ, իմ ներկայությամբ չեմ կարա ասեմ, խանգարեմ թե կօգնեմ, բայց ամեն դեպքում կուզենամ իրեն էլ պետք լինեմ, ու մեկ էլ կուզենամ ինքը սերունդ ունենա, կապ չունի ինքը ում հետ կընտրի ապրելու, դա իմ անելունը չի, դա իմ ընտրելունը չի, բայց սերունդը հաստատ ինձ է պետք,
ինքը պետք է ունենա շարունակություն, դա միանշանական իմ պահանջն է։ Փոքրիկ Բաղդասարյանն էր։ Հա։ Ինքը շատ մտքերի տաշտում, մեր եղ, ասում է, ինչ տարբերություն, մամ, Արտուրի տղան, չէ, դրանք շատ տարբեր հասկացողություններ, ու ինքը չի էլ հասկանում դեռ, անպայման ինքը պետք է իրանը ունենա։ Մեր մայրիկդ խոսքի մեջ, երբ դու ներկա չէիր, նշեց, որ անպայման պիտի սերունդ ունենա, ու ես ամեն ինչ անելու եմ դրա համար, որ կարդն դրամադրված էր։ Հայց էլ վաղուց չեն հարցնում երբեմն ստանալու, որովհետև ես մի օր մերոնց հետ լուրջ խոսակցություն ունեցա այդ մասին ու ասացի, որ այլևս այդ հարցը ինձ չտաք։ Խնդրեցի, որ այլևս այդ հարցը չտան։ Հարցը հիմա վերափոխվել է, վերաձևակերպվել է։ Հիմա մամաս հարցումա, թե երբեմն երեխա ունենալու։ Գիտես, ես կարծում եմ, որ երեխան չեն որոշում ունենում, ինչպես երեխայից չեն հրաժարվում, կարծում եմ, այսպես էլ երեխային չեն պլանավորում։ Դա ծնունդ է, որը բացի նրանից, որ ֆիզիոլոգիական հրաշքի միջոցով է ծնվում, ծնվում է նաև աստծո և մարդու միջև տեղի ունեցած քիմիայի միջոցով։ Ու եթե աստված կամենա, եթե աստված ի մեջ տեսնի հայր, ես շատ կցանկանամ դառնալ հայր։ Աղջիկ տղա կապ չունի։ Կապ չունի, երեխան երեխա է։ Իսկ անուն, որը անպայման պետք է դնես քո երեխան։ Անպայման, տատիկիս անունը Մարիա, ում երբեք չեմ տեսել, նա մահացել է ինձնից շուտ, բայց մենք իրար շատ նման ենք, ու համտեսքով ենք նման, եթե անգամ լուսանկարները տեղադրենք, կհասկանանք, որ մենք շատ նման ենք։ Եթե ունենաս դուստր, ինչպես ուզում էիր, կամ երեխա անկախ սեռից, կամ դուստր լինի անունը Մարիա, ինչպեսին կուզես, որ քո դուստրը լինի։ Եվ ինչ մասնագիտություն ունենա։ Ես միշտ երազել եմ ունենալ աղջիկ ու իրեն տանեմ վաղ տարիքից բալետի, որովհետև բալետի աշխարհը ինձ համար դա ամենասպս գեղեցիկ, ամենանուրբ, ամենահեքիաթային ոլորտն է։ Ու դու հետո բողոքում ես, որ մայրդ այդքան ուշադիր է քո նկատմամբ ու ուզում էր, որ դու գնաս ուրիշ ուղությամբ։ Չէ, բալետի շատ կուզեմ տանել, հետո իրականում ինքը որոշեր գնալ պրոֆեսիոնալ թե ոչ, երկե դա շատ դաժան ճանապարհ է, գիտակցում եմ։ Բայց մայր ինձ թվում է դու պատկերացնում ես քեզ Բալշոյի թատրոնում կամ Կալիֆորնիայի թատրոնում նստած, որ աղջիկդ պարում է, բոլորը ծափ են տալի ու դու հպարտ մուրադի դեմքով, որ քո աղջիկն է։ Գուցե եւ հա, գուցե ես հիմա չեմ կարող ինձ օբյեկտիվ կողքից նայել, բայց դա երազանքի նման է հնչում։ Տատիկս սկիզոֆչապ ռուս է եղել, իր հայրը մաքուր ռուս էր, Մարիա Իվանովնա, բսեր տատիկիս անունն ու հայրանունը։ Հարսնացուն հյուսիսից էր։ Այո։ Եվ հետո արդեն իր նախասիրությունների, չգիտեմ, ընտրած մասնագիտության հարցում եւս զուգահեռներ փնտրում ենք, եւ նա ամբոստ մարդ է եղել, անգամ իր ծնողներին ամբոստությամբ է ամուսնացել պապիկիս հետ, որովհետեւ պապիկս այդպես սարի թաղցի մեկն է եղել, իսկ ինքը հարուստ ընտանիքից ընտանիքի միակ երեխա։ Սարի թաղցիներին բան չասեք, այստեղ են ասում։ Հենց պապիկը սարի թաղցի է։ Իսկ պապիկի մասնագիտությունը։ Պապիկս քարտաշ է եղել։ Պապիկս քարի գործարան է եղել, թե ինչ է, այնպեսի մի վայրում էր աշխատում, ու նրան պարզը, որ չէին տա իրենց միակ դստերը հարուստ ընտանիքից։ Տատիկս մահացել է շատ վաղ տարիքում, երբ մայրս երկրորդ կուրս է եղել ու հանկարծամահ է եղել, պատմությունն էլ իհարկե ճակատագրական է ու հետաքրքիր, դուրս է եկել ճանապարելու մի դպրոցական երեխայի, ինքն էլ ուսուցչուհի է եղել մանկավարժ, և տանը մեկը խնդրել է, որպեսզի օգնի այդ երեխային պարապելու, ու դուրս է եկել, ինչ-որ անձրևային եղանակ է եղել վերնահագուստ ուսերին, ոտքը դիպչել է ծառի կողքի պաստորեն հատվածին, քարին, ու ընկել է, ու քանի որ ուսերին է եղել վերարկուն, ձեռքով հնարավորություն չի ունեցել բնազդաբար իրեն պահելու, ու արդեն շտապօգնության մեքենայում կամ հիվանդանոց հասնելիս մայրիկիս աչքի առաջ մահացել է։ Այդ պատմությունը երբեք մայրս ինձ չի պատմել ու երբեք մենք այդ մասին չենք զրուցել։ Ես մի անգամ փոքր տարիքում լսել եմ խոսակցությունը, երբ մայրս իր ընկերուներից մեկին էր պատմում, կողքի սենյակից, ու դետալներով հիշում եմ այդ պատմությունը, իր զարմիկը պետ համալսարանի մեխանիկայի ֆակուլտետի հիմնադիրներ, ակադեմիկոս։ Ահ, դրա համար էիր դու ենթադրում, որ պետք է ընդունվես մեխանիկայի ֆակուլտետ։ Հիմա պատմեմ պատմությունը, նա ակադեմիկոս է, մեխանիկայի ֆակուլտետի տարածաշրջանում հիմնադիրը,
Լուսաուքի Վլադիմիր Սարգսյանը, ով մեր ցեղի, այսպես ասած, մեծներ եւ նաեւ որոշումներ կայացնում հատկապես կրթության գիտության հարցում, բնականաբար բոլորն իրենց էին խորհուրդ հարցնում։ Բոլորը գնում էին մեխանիկայի ֆակուլտետ։ Չէ, բոլորը չէ, որովե մեկը այդտեղ չի սովորել, դեպ եղբայրը զոհաբերել է իր երազանքը, ուղղակի նրա համար, որ մերոնք ուզում էին, որ որովե մեկը շարունակեր այդ ֆակուլտետում նրա աշխատանքը, եղբայրս շատ լավ էր սովորում, պարապում էր ու երազում էր ծրագրավորող դառնալ, ընդունվել մեկ այլ ֆակուլտետ, սակայն ոնց որ մերոնց ասածով նա արեց, թեև հիմա արդեն հայտնի ծրագրավորող է եւ իր երազանքը գտել է, բայց ամեն դեպքում այդ տարիքում նա պատրաստ էր իր ցանկությունը զոհաբերել։ Ես եւս պիտի ընդունվեի այդ ֆակուլտետ, որովհետեւ հեշտ պիտի լիներ այդ ֆակուլտետ ընդունվելու։ Ու ես պարապում էի մաթեմատիկա, բացի այն պատմությունից, որ մեր դպրոցում այսօր լսեցինք, հետո արդեն ես պարապում էի, բայց մի օր տուն գնալուց երևի կկրկնվեմ ու նորից կպատմեմ, ես հասկացա, որ ես չեմ ուզում եղբորս արածը կրկնեմ ու ես չեմ ուզում զոհ դառնամ։ Ու լավ հիշում եմ, երթուղայինի մեջ էի, եկա տուն ու արդեն զմրանամս էր, հանեցի հագուստս, վերնա հագուստս ու ասացի, որ հայրս հեռուստացույցեր նայում, հայրս չգիտեմ երևի գործեր անում, ասացի, որ ես չեմ ընդունվելու մեխանիկայի ֆակուլտետ։ Մայրս արտասվեց, հայրս իհարկե ջղայնացավ, նշելով, որ դա տղամարդու մասնագիտություն չէ։ Հետո մենք միանգամից գնացինք հենց պարոն Սարգսյանենց տան, Վլադիմիր Սարգսյանենց տուն, հասկանալու համար, թե ինչ է այս երեխանը ասում։ Ստուգելու քո խնդիրները։ Ստուգելու էլ չէ, ստուգելը արդեն միջև դա էր եղել, ուղղակի հասկանալու համար, թե ինչ պիտի անենք, որովհետև դա իրենց համար ցնցում էր, իրենք այդպես երբեք լայն մտա հորիզոն չեն ունեցել, որպեսի հոգեբանորեն չեն հասկացել երեխային, որքան էլ որ ցանկացել են, ու դա նորմալ է, կարծում եմ հիմա այդ բացի ինձ թորների հետ լրացնում են։ Հետո այն ժամանակ մի քիչ բարքերն էին տարբեր, ծնողները ավելի անհանգստանում էին, փորձելով թելադրել իրենցը։ Հետո երբ հասանք իրենց տուն, Վլադիմիր Սարգսյան հուզվեց լսելով այդ պատմությունը, լավ հիշում եմ իրենց խոհանոցի սեղանի շուրջ էր նստած, մեջքով դեպի պատուհանը, լավ հիշում եմ, ու ինքը հուզվեց հիշելով իր քրոջ պատմությունը, որովհետև տատիկս եւս երազել է, այն ժամանակ չկար ժուռնալիստիկայի ֆակուլտետ, ընդունվել բանասիրության ֆակուլտետ ու դառնալ ժուռնալիստ։ Ու նա ասաց, որ պատմությունը կրկնվում է, ու ասաց, թողեք այս երեխան ինչ ուզում է դառնա։ Մենք եկել ենք Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը քննելու։ Մհերը այստեղ է սովորել, գնանք տեսնենք ինչ ես արել դու այդտեղ, որ մինչև հիմա այդ մասնագիտությունը կերակրում է քեզ։ Ովքեր են եղել դասախոսներդ, մհեր։ Օ, դասախոսներս, նաս, այնքան հետաքրքիր դասախոսներ եմ ունեցել, տարբեր ժուռնալիստիկայի հիմունքներ, առաջին կուրսում ես տալիս էր Լուսահոգի Գագիկ Հովանիսյանը շախմատի ժամից, հանրային հեռուստաընկերության, ու օթը կանգնում էր նա ժուռնալիստիկայի հիմունքներ, ու ինքը թույն ժուռնալիստ էր, իհարկե մարդիկ միան շախմատի ժամով իրեն գիտեն, բայց որպես ակադեմիական գիտելիքների գրող օթը կանգնում էր վախից, խիստ էր, խիստն այն բառը չի, ու ուղղակի օթում, ասենք, չգիտեմ, անգամ ճանչ չէր կարող լինել իր դասին։ Առաջին կուրսում մի օր իր դասից հետո ես արթնացա հայտնի մեր ֆակուլտետի համար։ Ինչ է գալու։ Ուրեմն մենք միջանկյալ քննություն էինք գրում, գրավոր, ու խոսում էինք օբյեկտիվությունից, այսինքն պիտի գրեինք օբյեկտիվության հետ կապված ինֆորմացիա փաստորեն ժուռնալիստների մասնագիտության, ու ես օրինակ էի գրել ինձնից դուրս, դա այդ առաջին կուրսում որևէ մեկը չի, չէ, ֆայմում, այսպես ասած, օրինակներով գրի ակադեմիական ինֆորմացիան։ Ես պիտի բարձրանա։ Չէ, այնպես պիտի գնանք։ Ես գրել էի, որ օրինակ հայլուրը պրոֆեսիոնալ է, բայց ոչ օբյեկտիվ։ Այդ որ թվականն էր գրել։ 2005։ Ու արդեն գնահատականները տալիս, որովհետև որևէ մեկը նախապես չգիտեր մոտավորապես լավ է գրել, թե վատ է գրել, ասաց, ով է Մհեր Բաղդասարյանը, հիմա կուրսեցիներս հաստատ կհիշեն այդ դեպքը, ու ես մոտավորապես չորացած կանգնեցի տեղից, ու ինքը ասաց, ապրես տղա ջան, այդ օրինակը շատ լավ էր, ու այդ օրինակի մասին ասաց, նա դուրս եկա այդ լսարանից, ու ամբողջ ֆակուլտետը արդեն գիտեր, որ Գագիկ Հովանիսյանը ինչ որ մեկի մասին լավ բան է ասել։ Մհեր, շատերը ասում են, որ դու կարիերիստ ես։ Ես երբեք չեմ հասկացել այդ բառի իմաստը, այդ դիտարկումը։ Նոս, ես սիրում եմ իմ մասնագիտությունը։ Հիմա եթե դա կարելի է որակել կարիերիստ, ուրեմն այո, ես շատ վատ կարիերիստ եմ։
Բայց ես ուղակի շատ սիրում եմ իմ մասնագիտությունը։ Հարց, բայց դու հանուն քո հաջողված տեսանյութի կամ YouTube-յան հաղորդման կամ չգիտեմ ինչ որ բանի չես զոհի, չէ՞ ամեն ինչ կամ ամեն ինչ չէ։ Մեկին։ Ամեն ինչ չէ։ Բայց շատ բան կզոհեմ։ Հա, ես ամենտեղ ժուրնալիստ եմ։ Այդ ահավորը։ Դե հիմա դա փաստ է, ի՞նչ։ Դու ուտելիս ես ժուրնալիստ։ Չէ, դա չեմ ասում։ Բայց եթե ինչ-որ ուտելիքը համով չի ընկերների տանը, մի անգամից կդնես կհայտարարես իլ ուրաշ բան։ Չէ, բայց ամեն դեպքում, եթե այդ ուտելիքի վատ լինելու հետ կապված ինֆորմացիա լինի, որը կարելի է որպես ժուրնալիստ օգտագործել, դու անտանելի ես։ Հաստատ օգտագործեմ։ Այ այս արդեն ավելի ջերմությամբ եմ հիշում այս տարիները։ Դե որովհետև համալսարանական արդեն բուհական տարիները մարդը գիտակից է ապրում եւ լրիվ ուրիշ տարբ։ Այս վերելակը կար ձեր ժամանակ։ Չէ, վերելակը նոր է։ Բարև ձեզ։ Հա, որովհետև ճոխություններ եք ձեզ թույլ տալ։ Մեր ինստիտուտում չկար վերելակ։ Դա ժուրնալիստներին հոգնել չի կարելի։ Հա, իսկական, մեր կյանքը կախված է ժուրնալիստներից։ Բարիս, բունի մաստով իմ հատկապես։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Պարոն Մարտիրոսյան, շատ հաճելի է։ Ձեզ բերել են ձեր կորած մոլորած ուսանողին։ Լավ եք, պարոն Մարտիրոսյան։ Մհեր ջան, ես ինչ անակնկալ եմ։ Գներեք, որ ես մի անգամից եկի հաճելի։ Ես ինչ անակնկալ մհերի ներկայությունը։ Ինչ դերմից հեռու ասում եմ, գիտեք իմ տղան ամերոնց հենց հերուստ էկրանին երևում է, ասում եմ, գիտեք, մհերին ճանաչում եմ, անձամբ եմ ձերքով բարևել, բան չեն ավակում։ Իսկ ինձ կապ չունի էլի, որ ես համալսարանում չեմ սովորել, ինձ համար էլ էլի ասեք, մեր աղջիկն ա բան։ Դուք ոչ միայն, դուք ձեզ աթում դետո համալսարանում չեք սովորել։ Ասեք, չէ։ Համալսարան եկել են սովորում ձեր պատճառով։ Ձեր շատ սիրելով, գիտեք, քանի սերունդ է եկել համալսարան, որպեսզի ինքը դառնա Նազենի Հովանեսյան, ինչպես Նազենն է եղել։ Ու այդպես էլ ստացվել, պարոն Մարտիրոսյան, որը շատ զգացված եմ։ Պարոն Մարտիրոսյան, այ մհերին որպես ուսանող հիշում եք։ Իհարկե շատ լավ եմ հիշում։ Մհեր Բաղդասարյանը լուսավոր, պայծառ հեն ուսանողն է, ով գիտեք, քանի սերնդի հետո պատմել ենք մհերի մասին, իր ակտիվության մասին։ Մարդու ուսանողական տարիներին արդեն ես Քոչարի հետ էի քանում, Անի հետ որ, ճիշտ եմ ասում։ Այո, այո, բրավո։ Ես ձերքից ձերք էին խլում, այդ աղջիկները, ես գիտեմ, մութի մեջ թաքուն աղջիկները, քանի աղջիկ լաց եղել մհերի համար։ Եվ նրա պատճառով։ Եվ նրա պատճառով, եւ քանի անգամ, այնպես որ մհերը ժուրնալիստիկայում էր հենց առաջին կուրսից։ Ես միշտ հպարտությամբ եմ ասել, որ ես ֆակուլտետն եմ ավարտել, որովհետև իմ համար շատ իհարկե կան բացառություններ, ոնց որ դու ես հերոստատիսին ու մարդիկ, ովքեր չեն ավարտել այստեղ, բայց լավ մասնագետներ։ Ես միշտ մտածել եմ, թե Նազենին մեզ մոտ ավարտել։ Բայց շատ կարևոր է ինձ թվում ապագա նաև ժուրնալիստների համար հասկանալ, որ ժուրնալիստիկան, օրինակ, բժշկությանը նման մասնագիտություն է, ու պետք է լինի մասնագիտ ու լուրջ վերաբերվել ու գալ այստեղ սովորել, այլ ոչ թե օրինակ, չգիտեմ, թատերականում ու հետո դառնալ ժուրնալիստ։ Շատ կարևոր է։ Իմ, չգիտեմ, բոլոր երազանքները բերել են ինձ տեղ ու այն երեխեքը, ովքեր երազում են մեդիայում աշխատել, կապ չունի դուք YouTube-ում եք աշխատելու, թե չոր ռադիոյում, իմացեք, որ հենց այստեղ ու մեծամասնապես այստեղ են ձեզ սովորեցնելու ժուրնալիստիկա Հայաստանում։ Իդեպ ասում է Մհեր Բաղդասարյանը, ով ոչ միայն հայաստանյան, այլ նաև հայկական մեդիայում Հայաստանի չա դու հերու, Միացյալ Նահանգներում էլ ուրույն ոչ ունի, ձեռագիր ունի։ Այսինքն հասցնում եք հետևել, պարոն։ Իհարկե, ես հետևում եմ, նույնիսկ տեսնում եմ, որ իր հետ հաղորդում վարող աղջիկները փոխվում են, բայց մերը միշտ տեղում է, ճիշտ եմ ասում։ Ճիշտ է, ես ուշադիր եմ, այդպես է 24 ժամ բանտատ հետևում։ Իսկ այս վերջին YouTube-յան օրինակ ունենոցի լեզու մեր ընկեր Արայի հետ հետաքրքրանալու է, չգիտեմ նայել եք, թե չէ։ Դա ձեր բախտը բերել է, պարոն Մարտիրոսյան, որ չեք դա։ Այդ քո բախտն ա բերել ոչ նայել, որովհետև ես հիմա կտայի անհարմար հարցեր։ Ես չեմ նայել, բայց խոստանում եմ, պարոն Մարտիրոսյան, մեկ գիտեք ինչ եմ հիշում, միշտ ուզում ձեզ դրա համար շնորհակալություն ասեմ, առիթ չի եղել, մեզ չէիք թողնում առաջին կուրսում մյութ գրեինք, որովհետև ասում էիք պետք է գիտելիքներ հավաքենք, նոր գրենք, բայց ես այն համարներից էի, որ գրել էի ու բերել էի, թողել էի, այն ժամանակ դուք փոխ
բարոդեկան էի եւ դրել էի ձեր սեղանին այդ նյութը իհարկե տակավոր ազգանունս ու կուրսը ու դուք վերջում գրել էիք ամոթը դիստակ ու ես իհարկե այս ժամանակ Այն ամենայնիվ այդ տարիներին ես չգիտեմ ում ազդեցությունն էր, երբ երիտասարդ էի, այսինքն դա ոչ վաղանցյալն էր, ում ազդեցությունն էր, ասում էին երիտասարդներին, այս երեխաներին սկզբում ճիշտ ապրել, սովորեցրեք, իրեն գրել կսովորեն, այդ բանն էր այդպես, ես մտածում էի, որ առաջին կուրսում… Ինչ խոսքեր էին, որ հիմա նոր հասկանում ենք… Առաջին, ես մտածում էի առաջին կուրսից հետո դուք հետո քիչ-քիչ կգտնեք ձեզ, Շատ շնորհակալ եմ ամեն ինչի համար, պարոն Մարտիրոսյան, իսկապես շատ ուրախ եմ ձեզ տեսնել։ Շնորհակալ եմ։ Եվ քանի որ նկարահանում կարծեմ ավարտվեց, արդեն հասկանում թե ինչի համար եք նկարել։ Մենք շատ պատահական ենք ներս ամտնում ու ես մտածում եմ, ես ինչ հետաքրքիր չի կարող։ Մենք շատ պատահական ենք։ Ես ձեզ կարճ կասեմ, քանի որ մհերը Հայաստան էր եկել, պարոն Մարտիրոսյան, ես որոշեցի նրան անհանգստացնել եւ քանի որ ունեմ YouTube-ով հաղորդում որը կոչվում է կամրջներ, որով ես ուզում եմ անընդհատ կապել մեր անցյալը ներկային, կամրջել հետաքրքիր ու կարևոր պատմությունները ու ցույց տալ այն սերնդին, որը չգիտի ոչինչ, ցույց տալ, թե ինչ ճանապարհով ենք բոլորս անցնում ու անցել, որ հիշեն, հիշողության մեջ մնա։ Ու մհերին որոշեցի նկարել ու պարտադիր նրա դպրոցից սկսելով, Միքայել Նալբանդյանի անվան թիվ 33 դպրոցից, գալով իր ժուռնալիստական երազանքի հետքերով, որը մեզ բերեց էստեղ, ու քանի որ նա շատ շնորհակալ ուսանող, ասեց, այ էստեղ մեր դեկան էր, նախ Հաշ Մարտիրոսյան, մենք հիմա պետք է, ու այնքան մեր բախտից դուք էստեղ եք, ես շատ շնորհակալ եմ։ Ես էլ ստացվել որ իհարկե քենս դժգոհ դրանից, որովհետև Ռավոջյան աչքը բացումը տեսնում եմ ես, մնացել եմ եւ երեկոյան գնում եմ երբ տնեցիք քնած են արդեն, այդպես է, շատ սիրում եմ համալսարանը, իսկ կամուրջների հետ կապված, ես կհետևեմ կամուրջներին, մեր բոլոր ողբերգությունները, մեր բոլոր դժբախտությունները գալիս են կամուրջների բացակայությունից, կամուրջները դրանք երեկվա այսօրվա սերունդների, չգիտեմ դպրոցների, ամեն ինչի բոլորի մեջ, հոր, որդու և պապի միջև կամուրջների բացակայության, կամարկայության, մեր բոլոր դժբախտությունները գալիս են այդ կամուրջների բացակայությունից, այդ կամուրջները շատ-շատ կարևոր են անցնելիք ճանապարհի և այդ կամուրջներով անցնելիս անցնելիք ճանապարհի նախապապերին հանդիպելու համար։ Շնորհակալ եմ այդքան նրբորեն զգալու համար այն կոնցեպտը, այն երազանքը, որը ես եմ դրել կամուրջներում, որտեղ իսկապես ինձ էլ է պակասում այդ, որ դնեմ, նայեմ ավակ սերնդին, ձեր սերնդի տվածը, սովորեցրածը, ու գտնեմ ինչ-որ մի բան, որը կկամրջի ինձ այսօրվա ու մանավանդ վաղվա հետ, թե չէ մեր վաղվա ուրը ոնց կլինի առանց երեկվայի։ Բրավո։ Ուսանողական տարիների երևի ամենահամարձակ դեպքերից մեկը պատմեմ։ Ես արդեն 4-րդ կուրսում, երբ ես շատ հայտնի էր ու շատ ակտիվ էինք աշխատում, միայն մասնագիտական դասերին էի գալիս, ոչ մասնագիտական դասերին չէի գալիս ու գալիս էի միանգամից քննությանը, ինչի դեպ շատ սխալ էի անում, ու կար մի առարկա, որը կոչվում էր կամընտրական։ Կամընտրական, այսինքն մենք ընտրում էինք ուրիշ այլ ֆակուլտետից որևէ դաս, ու պիտի գնայինք, նստենք այդ դասին ու այդ քննությունն էլ տայինք։ Կամովին ընտրած, հա, այսպես էր կամընտրական։ Ու ես ընտրել էի սոցիոլոգիան։ Նոնա Offspring Group ընկերության։ Այո, հիմնադիրը, որից հետո իհարկե իդեպ նրա հետ ընկերացանք։ Ես չէի եկել անգամ քննությանը եւ բնականաբար նոնան լինելով պրոֆեսիոնալ դասախոս, ինձ ուղղակի դուրս էր թողել։ Արդյունքում ես դուրս էի մնացել համալսարանից, ու չգիտեի դա։ Հարգելի համալսարանական դասախոսներ, մի թողեք ժուռնալիստիկայի ֆակուլտետից ոչ մեկին դուրս, այ հետո լավ չի լինում։ Հիմա պատմությունը պատմեմ, թե ես ոնց վերականգնեցի, որ անհավանական պատմություն է։ Ու չէլ անգամ ճանաչում, դա 3-րդ կուրսում էր, կներեք 4-րդ կուրսում չէր, այստեղով գալիս էի դասի, հիշում եմ ժամը 1-ը անցկես, ասենց ուրախ-ուրախ, սիրուն հագնված, եւ մեր կուրսի աղջիկներից մեկը, իսկ դեպ դա մեր կուրսի երազանքներից մեկն էր, որ ես դուր կուրսից դուրս մնամ, որովհետեւ միայն ես էի աշխատում, ու իրենք միշտ այնպես կամահրական վերաբերմունքով էին, քանի որ դա ժամանցային ժուռնալիստիկա էր, այսպես երբ է սկսելու ժուռնալիստիկայով զբաղվել, թեև 58% երևի 3-ս ենք զբաղվում ժուռնալիստիկայով, Զորա Բահարոյան, որ ժամը լրատվականում է աշխատում ու 3-րդ տանը չեմ կարողանում հիշել։ Իսկ իրենք կրծում էին բոլոր հնարավոր գրքերը ու անհնարին, ու ինձ այդ Գայանեն ուրախ դեմքով ասաց, որ ես դուրս եմ մնացել համալսարանից,
Մի խոսքով, դա իհարկե մի օր երկու օր խառնվեցի իրար, հետո որոշեցի ուղակի մեր ռեկտորին գրել նամակ, բացատրել թե ինչու է դա տեղի ունեցել։ Ո՞վ էր այն ժամանակ ռեկտորը։ Չեմ հիշում։ Իհարկե ազգանո չեմ հիշում։ Գրեցի նամակ, որ աշխատելու պատճառով, իդեպ անելով մասնագիտական աշխատանք, ստեղծելով առաջին հայ հայկական գումնավոր ամսագիրը, երիտասարդական, իհարկե լրագրողական, մինչև այդ կային ամսագրեր, բայց լրագրողական փոքր հետաքնությունները երևի հա։ Մի խոսքով, այտես գրեցի ու բացատրեցի անկեղծ, որ ես զղջում եմ իհարկե դրա համար, թույլ տվեք ինձ հաջորդ տարի շարունակել իմ կրթությունը, հաջորդ տարի հանձնել այդ քննությունը։ Ու ակինս ռեկտորատից պատասխանեցին, որ ձեր առաջարկը, ձեր խնդրանքը կատարված է եւ դուք կարող եք այդ քննությունը հանձնել մյուս տարի։ Պարզապես պետք էր լեզու գտնել եւ ասել, որ խնդրում եմ օգնեք ինձ այս հարցում։ Հիմա մի հարց, եթե քեզ դուրս թողնեին ու չվերականգնեին, դու ինչ էիր ամեն պատե անպատե առիթով հիշելու էր, որ համալսարան քեզ դուրս է թողել։ Չէ։ Լավ։ Բայց ամեն դեպքում դες շատ դեպքեր պետք է ուղակի ասել խնդրումը եւ լուծել ու ասել առաջ։ Իդեպ արդեն հաջորդ տարի երբ գնում էի սոցիոլոգիայում սովորելու, բաց թողած սարական մենք նոնա հետ ընկերացանք ու բոլոր միջոցառումները, որ իրենք կազմակերպում էին, ես էի դրանք վարում։ Կաշառել ես։ Չէ, չէ, ինձ կաշառել հաստատ չէր լինի։ Վերադառնանք այս վերջին 3-4 տարիներին, երբ արդեն ստեղծեցիր քո հիմնական YouTube-յան հարթակը եւ տետատետ հաղորդումով եւ օցի լեզվով Արաղ Ազարյանի հետ մեր գործընկեր։ Կուզեմ անդրադառնանք օցի լեզվին։ Դու անընդհատ նշում ես, որ խղճի ու մտքի առաջ հանգիստ ես ու չունես գրաքննություն, բայց ունես չգրված օրենքներ, դրանք պահում ես եւ այլն։ Մհեր, օրինակ, երբ ենթադրենք քննադատում ես որևէ հեռուստաընկերության բավականին հայտնի ու կայացած հաղորդում ստեղծող ռեժիսորին, օրինակ, չի լինում խնդիր, օրինակ, գրաքննություն։ Դες մենք ռեժիսորին չենք քննադատում։ Մեր կարծում որպես հասարակություն ու որպես ոլորտ մեդիա մեծ խնդիր է տարանջատել մարդու անձը եւ արած աշխատանքը։ Մենք քննադատել ենք հաղորդումը։ Հաղորդման աշխատակազմ, այդ թվում նաեւ ռեժիսորը անչափ հարգում եմ, թեև նա երևի դա չգիտի կամ չի նկատում, բայց ամեն դեպքում ցանկացած դեպքում հարգանքը ակնհայտ է եղել իմ կողմից ու շարունակվում է դա այդպես լինել։ Իրենք տեղափոխեցին դա անձնական դաշտ։ Իսկ եթե դա տեղափոխվում է անձնական դաշտ, ինձ էլ դա է պետք ապահովելու համար հաջորդ օցի լեզվի թեման։ Դու հիշում ես ժուրնալիստիկայի ֆակուլտետին բոլոր դասերը։ Ես հիշում եմ, որ ես մեդիա անհատ եմ ու ուզեմ չուզեմ արդեն ընտրված ֆորմատը պիտի լինի ու դա պիտի արվի լավ։ Եթե արդեն այդ ֆորմատում եմ, ուրեմն այլևս ոչինչ չի կարող խանգարել։ Օցի լեզու հայկական բառարանային ստուգաբանությամբ նշանակում է խորամանկ։ Չար լեզու։ Մի խոսքով դրական իմաստ չունի։ Դու կոցի լեզվով քննարկում եք ինչ ասես։ Ես գնահատականներ չեմ տալու այսօր, ես հարց եմ տալի։ Ո՞նց եք ընտրում, որ թեման է առավել կարևոր։ Մի քանի կրիտերիայով, որովհետև մի քանի թեմաներ են նաև մի ծրագրի ընթացքում առաջնորդվում, առաջին հերթին ամենաակտուալ թեման, որը առաջացնում է հասարակության մեջ միջև մեր եթերը, բազմակարծություն արդեն։ Դու կարծում ես, որ մենք հասարակություն ենք, որը պատրաստ է բազմակարծության։ Ամեն դեպքում երբեղկված հասարակություն ենք, դա հաստատ, իսկ գոնե երկու տարբեր կարծիք հաստատ կա։ Բազմակարծությունը երևի ընդունված է մի քանի կարծիքների դեպքում, բայց երկուսը գոնե կա։ Դա այսպես թե այնպես հետաքրքրություն, ռեզոնանս առաջացնելու է եւ մեդիա հարթակում եւ մարդկանց զրույցներում։ Երկրորդ հերթին մեր սեփական ուսումնասիրությունները, որոնք ժամանակի կամ ո՞նց եք ուսումնասիրում։ Այսպես թե այնպես կյանքի ընթացքում ոլորտի ինչ որ երևույթ, ասենք, չգիտեմ, Էլվինա Մակարյանի արձանը, ով չի թողել, որպեսզի Երևանում լինի, լսել ենք 7 տարի առաջ, հետո 6 տարի առաջ փորձել ենք դա ճշտել, 5 տարի առաջ, չգիտեմ, զրուցել ենք նրա ընկերներից մեկի հետ, ուստի տարիների ընթացքում այդ ինֆորմացիայի վրա կուտակվում է հավելյալ ինֆորմացիա ու դա դառնում է ուսումնասիրություն, օրինակ։ Ինչ որ թեմաներ նաև այդ դեպքում են առաջանում եւ մենք մեր առաջ դրել ենք նաև նպատակ նոր սերնդին կապել մոռացված արտիստների հետ, ովքեր կամ մեծ անունների հետ, ովքեր որ թողել են մեծ ժառանգություն, բայց ցավոք ինձ հաջորդող սերունդը նրանց չգիտի ինչպեսիք են, օրինակ, չգիտեմ, Զարա Տոնիկյանը կամ առիթ չի ունեցել տեսնելու նրանց աշխատանքը, անգամ Անահիտ Մանուկյանը, օրինակ, որը ավելի երիտասարդ չէ, բայց նրա մասին արդարացը
մեծ հետաքրքրություն առաջացրեց երգչուհու հանդեպ ու մեկնաբանություններում հարյուրավոր ջերմ խոսքեր։ Ինձ համար դու շող գարուն ու մայր, քո սրտում ես վարքնար։ Որտեղ է Անահիտ Մանուկյանը հիմա։ Անահիտ Մանուկյանը Հոլանդիայում է։ Մենք խնդրեցինք նրան մեզ հետ կապ հաստատել, նա դա չարեց հասկանալի և ընդունելի պատճառներով։ Փոխարենը կապ է հաստատել նրա ազգականներից մեկը ու նշել, որ նա այնտեղ է իր մայրիկի խնամքի ներքո, շատ մանրամասներ չբացահայտեմ, բայց մեկնաբանությունների բաժնում ևս այնտեղ բնակվող երկու հետևորդից մեկնաբանություններ ստացանք, թե ինչպիսի վիճակում են իրեն տեսել և այլն, ու մենք այլևս այդ թեմային չանադարձանք։ Դες հետաքրքիր է, ամեն դեպքում դուք ունեք զսպաշապիկ, էլի ձեր խղճի ու մտքի որոշմամբ, էլի։ Դե ինձ թվում է մարդիկ են մեզ այդպես տեսնում, որ մենք չէ, հիմա դու նայր, սկանդալային է, չէ, դու խորանում ես, օրինակ հասնում ես Անահիտ Մանուկյանի կյանքը փորելով, երբ որ նա ընտրել է իր կյանքը մոռացությամբ մատնելով, ու դա իր ընտրությունն է, այսինքն ես օրինակ մտածում եմ, եթե մարդը որոշել է կորել բոլորիս հայացքներից, ուրեմն մի բան կա, բայց դուք գտնում եք, փորում եք, հանում եք, պատմությունը բերում եք, գտնում եք, այնքան որ ձեզ հետ կապ է հաստատում ինչ որ ազգական, բերելով իր կյանքը ձեզ մատուցելով, որը կարող է նա չեր ուզում։ Նայ, որևէ հավելյալ ինֆորմացիա, որը հանրային սեփականությունը, այդտեղ չի հնչել հաղորդման ընթացքում, այսինքն մենք այդպես անգամ հիմա չեմ ասում այդ ինֆորմացիան, շատ զգուշորեն վերաբերելով այդ ինֆորմացիային, մենք պարզապես հրապարակել ենք տեղեկությունները, որոնք հանրային սեփականությունը, բոլորս գիտենք, որ նա մեծ հարվածներ է ստացել, երբ որոշեց, չգիտեմ, երգել Սայատնովայի երգը, բոլորս գիտենք, որ նա խնդիրներ է ունեցել, չգիտեմ, այդտեղ երկիպետական թատրոնում սոլիստ այլ արտիստների հետ, այդ ինֆորմացիան բոլորը գիտեն եւ դա անգամ ես օրինակ առաջին անգամ եմ իր հարցազրույցներում էլ կա, որտեղ կտորներ օգտագործել ենք, այնպես որ այն ինչ հանրային սեփականությունը եւ ինչը լավ լույսի ներքո է ներկայացվում, դա արված է, մենք անչափ ջերմությամբ ենք հիշել երգչուհուն ու նշելով, որ նա միակն էր այդ տարիներին, ով մտածում էր իր հագուստի մասին, իր կերպարի մասին, Շանել կնոջ դասական օրինակ էր բեմում, ու այնտեղ անգամ հուզված ես ասում եմ, որ մենք իսկապես ունենք ձեր կարիքը, ու դուք գուցե չեք նկատում Տիկին Մանուկյան, որ մարդիկ ձեզ այդքան շատ սպասում են, ինչը փաստեցինք նաև մեկնաբանությունների բաժնում։ Ես կարծում եմ, որ մենք ոչ միայն չենք արել վատ բան, այլ արել ենք շատ լավ բան։ Մի հարց, դու անընդհատ նշում ես մեկնաբանությունները, դրանց կարևորությունները, ես ինչքան նայել եմ քո զրույցները, կարդացել եմ հոդվածները եւ այլն, դու միշտ դա նշում ես։ Ի դեպ ուզում եմ ասել, որ կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, ես էլ մեծ սիրով կարդում եմ, շատ ուշադրությամբ, ինչու ոչ, հիանալի առաջարկներ եմ տեսնում ու անպայման գնալու եմ այդ առաջարկների հետքերով, կամուրջներին գրանցվեք, նայեք մեր YouTube-յան ալիքում։ Հարցս այսպիսին է, Մհեր ջան, եթե մեկնաբանություններում լինեն շատ սուր, շատ կատաստրոֆիկ սուր ու երբեմն խոցող բաներ, գուցե ճշմարիտ, գուցե ընդհանրապես ձեզ հետ կապ չունեցող, դու դրանց ինչպես ես նայում և արդյոք կարելի է, օրինակ, նույն Անահիտ Մանուկյանի գեղեցիկ օրինակով անշուշտ, այդ բարի դրացիական մեկնաբանությունները վերցնել իբրև ճշմարտություն։ Չէ՞ որ դու գիտես ինչքան է սոցկայքը խափում եւ ինչպես են մարդիկ կոմպերի առաջ նստած, լրիվ ուրիշ ձևով շուրթ տալիս։ Եթե հարցս անհարմար է, նախապես ներողություն։ Չէ, իհարկե անհարմար որևէ բան չկա։ Վատ մեկնաբանությունները, որոնք անձնական այսպես վիրավորանք են պարունակում, թե իմ, թե Արայի, թե Հյուրի վերաբերյալ, դրանք մշտապես հեռացվում են վարկյանների անց պարզը մոդերատորի օգնությամբ, դա չի քննարկվում։ Լավ, մենք դրանց մասին չեմ է։ Լավ մեկնաբանությունները թեև տալիս են, ուրախացնում են, որովհետև ես աշխատում եմ հանրության համար, ես չեմ ուզում դառնալ որակի չափանիշ, բայց դա լինի օրինակ 10 կամ 100 հետևորդի համար, ինձ համար կարևոր է, որ բոլոր խմբերը քեզ համար կարևոր է քանակը։ Չէ, ինձ համար կարևոր է, որ դա լինի համահայկական մի բան, որովհետև ինձ համար կարևոր է, որ դա լինի մեյնսթրիմ, բոլոր շերտերը գտնեն ինչ որ մի բան։ Պարզ է, որ Լիլուի եւ իր ամուսնու հարցազրույցը չի հետաքրքրելու, չգիտեմ, շատ ինտելեկտուալ մեկին, բայց շատ ինտելեկտուալ մեկն է կարող է գտնել հետաքրքրություն Արաքսիա Վարդերեսյանի հետ իմ զրույցում։ Այսինքն ամեն մարդ, որպեսզի գտնի իրեն, հակառակ դեպքում դա կլինի նեղ զանգվածի համար։ Իսկ լավ մեկնաբանությունները ինձ համար իհարկե չափանիշ չեն, բայց դրանք միշտ հաճելի են։ Անգամ ավելին ասեմ, կան մեկնաբանություններ, որոնք սքրինշոթ եմ արել եւ պահել եմ
հեռախոսում։ Դու վերապատրաստվել ես գտնվելով Կալիֆոռնիայում, եթե չեմ սխալվում, CBS ստուդիայում, ճիշտ է։ Չեմ վերապատրաստվել, պարզապես պրակտիկ հնարավորություն եմ ունեցել, այդպես դիտելու, թե իրենք ինչպես են աշխատում։ Իսկ ինչ է դա, եթե ոչ վերապատրաստում։ Հա, բայց որևէ դիպլոմ, թղթիկները չեն, որը չեմ որոշում ոչինչ։ Ինչ տարբերություններ ես տեսել ԵԱԿ-ն, որոնք երբևէ չես տեսել այստեղ Հայաստանի հեռուստաընկերությունների աշխատանքին։ Նաս մենք, ովքեր աշխատում են կադրում կամ կադրից դուրս, ինչպես հիմա մեր ընկերներն են այստեղ, մենք անում ենք մի քանի հոգու աշխատանք և երբեք չենք տարանջատում մեր աշխատանքը մյուս աշխատանքից։ Գուցե երբեմն դրա որակը զիջում է, բայց այնուամենայնիվ դա ընդհանուր process-ին օգնում է, որպեսզի դա տեղի ունենա։ Այնտեղ ամեն օղակ այնպես է կարևորում իր արած գործը, որ երբեմն այդ օղակներից մեկը եթե խախտվի, ապա շղթան պարզապես կքանդվի։ Իսկ մեր դեպքում, եթե օղակներից մեկը քանդվի, մյուս այնքան ֆունկցիոնալ է, որ հաստատ որևէ բան չի խափանվի։ Ու բազմաթիվ այլ օրինակներ կան, մեզ մոտ այնուամենայնիվ իհարկե արտադրանքը էմոցիոնալ է ստացվում։ Իրենց մոտ այդ էմոցիաները շատ արհեստական են։ Խոսքը տաղանդների շոուներից մեկի մասին է, որ CBS-ով է հեռարձակվում։ Իրենք այդ պատմությունները այսպես թե այնպես ոչ թե հորինում էին, այլ ուրճացնում էին։ Ոնց, իհարկե, փուչիկ, փայլեր, ամեն ինչ, ավելի քաղցր, մի քիչ շիրան շատ։ Իսկ մեր տաղանդների շոուներն էս նայում, ոնց որ այդ մարդկանց դրամաները տքնաջանորեն թաքցնեն, որպեսզի մենք որպես հեռուստատեսող չիմանանք, որ այդ մարդը ունի այդ խնդիր։ Ինձ թվում է դրա ոսկե միջինը շատ կարևոր է։ Հարց. Մեր գործընկեր ընկերը Հրաչ Մուրադյանը, որը տասնյակ տարիներով նկարահանում է կիսաբաց լուսամուտները, ներկայացնում է իր հյուրերին այնպիսին, ինչպիսին նրանք կան, առանց խմբագրության։ Հասարակությունը պարբերաբար մեղադրել է, մեղադրում է եւ մեկ է շարունակելու է մեղադրել Հրաչին, նույն, այսինքն եւ որպես հաղորդավարի եւ որպես անձի, հա, այդ ամբողջը այդ ճշգրտությամբ ներկայացնելու մեջ։ Հիմա ո՞րն է ճիշտը՝ պահել իրականը, թե փորձել խմբագրել։ Կարծում եմ մեդիան, հեռուստատեսությունը, մամուլը պիտի ցույց տա իրականությունը։ Եվ իրականությունը արդուկելը, կարծում եմ, որ հանցագործություն է եւ մեղք։ Կարծում եմ Հրաչ Մուրադյանը զբաղվում է ճիշտ մեդիա աշխատանքով, ցույց է տալիս այն, ինչ որ կա։ Սա իմ մասնագիտական, գուցե սուբյեկտիվ կարծիքն է, բայց քանի որ հիմա անկեղծ ենք խոսելու, գուցե ես դուր չգա Հրաչին եւ այլն, բայց ես կարծում եմ, որ իր մասնագիտական պոտենցիալը եւ այդ մասին իդեպ էստեղ գալուց առաջ մի հանդիպմանը նրան ասել է, ավելին է, քան այն, ինչ նա արդեն անում է 10 եւ ավել տարիների ընթացքում։ Ես կարծում եմ, որ մենք որպես հասարակություն պիտի աճած լինենք այդ ամենից եւ ինքն էլ որպես մասնակետ բոլորիս vocation-ը ու շարունակում է vocation-ը։ Բոլորիս ասելով ինձ գոնե հաստատ երիտասարդության տարիներին vocation-ը ու գուցե նաեւ պատճառներից մեկը, որ ես ընտրել եմ այս մասնակիտությունը, ու նրան տեսնել լճացման այս փուլում ինձ համար ցավոտ է։ Ու ես շատ կուզեի ու առաջարկել եմ անգամ YouTube-յան մի քանի ֆորմատներ, որ անի առանց ինձ, առանց որևէ կապ չունենամ։ Ու ես շատ կուզենայի, որ Հրաչը, ով այդ սերնդի ամենալավ մեդիա դեմքերից մեկն է, հասկանա, որ մենք իրեն պիտի ուրիշ կերպ էլ տեսնենք։ Հետաքրքիր, իսկ ինչպես արձագանքեց այդ ասացի։ Հրաչը հենց այն մարդկանցից մեկն է, ով լսել գիտի, սիրում է կարծիքներ լսել ու ասաց միայն, որ այդքան ենթուզիազմ չունի այդ ամենը անելու, բայց ես վստահ եմ, որ նա ունի ու սա հանրայինորեն եմ ասում ու բաց եմ ասում, որպեսզի նա պարտավորվի մեզ տալու թույն պրոյեկտ, որպեսզի մենք նայենք հերթական, հետաքրքիր լավ նախագիծ իրենից։ Դու ասացիր, չի կարելի ճշմարտությունը արդուկել։ Դու քո հյուրերին չես արդուկում տետատետում։ Չէ, սեփական նախաձեռնությամբ գոնե։ Սոփեստական պատասխաններ։ Նայես, ես երբեք չեմ փորձում, հակառակը, եթե կան խորտուբորդություններ կամ եթե ոչ այնքան հարթ է պատմության մեջ ամեն ինչ, դա ինձ ավելի հետաքրքիր է։ Բայց հիմա արդեն, երբ ավելի հասուն եմ որպես լրագրող, երբ ինչ որ մեկը գալիս է ու սկսում է պատմել մի բան, որ ես գիտեմ, որ դա այդպես չէ ու հասկանում եմ, որ դա իրեն պետք է այդպես պահել, ուղիղ չեմ ասի, կսկսեմ կամ այլ կերպով չնեղացնելու համար։ Հա, բայց ամեն դեպքում իմ հաղորդման մեջ չէ, ես չեմ հիշում դեպքեր պարտուկեմ իրականությունը։ Գուցե հա էմոցիաներից ելնելով ինչ որ բաներ ասեմ, որոնք կովեստի խոսքեր կամ չգիտեմ, ինչ որ լավ բաներ, որոնք օբյեկտիվ չեն, սուբյեկտիվ են։ Հա, ունես դու դա։ Ուրեմն ունեմ։
Անուններ չենք տալիս, բայց լինում է, որ դու երկար եփես հյուրի, տարբեր սոցկայքերով, որ անպայման որպես հյուր նա լինի քո տաղավարում, տետատետ։ Հա, հիմա աշխատում եմ երկուսի վրա, գիտեմ, Սիրուշոյի եւ Լիլիթ Հովհաննեսյանի, գիտեի, անգիր գիտեի։ Բանակցում եմ երկուսի հետ էլ, եւ Սիրուշոն անձամբ եւ Լիլիթ Հովհաննեսյանի պրոդյուսերը ինձ ասել են, որ եթե հարցազրույց տան, ապա առաջինը կտան ինձ, եւ ուղղակի պա դեռ չի հասունացել։ Երկուսին էլ անչափ հարգում եմ եւ կարծում եմ, որ մեր YouTube-յան դաշտում կա երկուսի հետ էլ հարցազրույցի պակաս ու բաց, մարդիկ իրենցով հետաքրքրված են, բայց չկա հարցազրույց։ Պատճառը դա է։ Եկար Երևան եւ նկարեցիր 3 հոգու՝ Լիանա Վանոյանի, Լիլիթ Կարապետյանի եւ մեր Սյուզին Մելքոնյան, տաղանդավոր շատ մարդ։ Ինչու ես ընտրել հենց այդ 3-ին։ Պատմությամբ։ Ես իհարկե բոլորի հետ, բոլոր իմ գործընկերների, ընկերների հետ կապի մեջ եմ միշտ ու բնականաբար իհարկե բոլորի անձնական դրամաները, պատմությունները գիտեմ։ Բայց վաղուց արդեն նա ես չեմ ընտրում հերոսին հաղորդման իր հայտնությամբ կամ իր առաջացած հետաքրքրությամբ, այլ ընտրում եմ պատմությամբ, որը մարդիկ չգիտեն։ Երեքն էլ ունեն խոր ցավ առաջացնող դրամատիկ պատմություններ, որոնց մասին կամ չենք խոսել, կամ լավ չենք խոսել։ Ու իմ նպատակն էր, որպեսզի մենք այդ բացը լրացնենք, ու երեքն էլ շատ հետաքրքիր, շատ հուզիչ հաղորդումներ են եղել, հատկապես Լիլիթ Կարապետյանին։ Ես Լիլիթին շատ եմ սիրում, այսինքն սիրում եմ 3-ին էլ, ում դու նկարել ես, բայց Լիլիթի այն ավակ սերնդի նկատմամբ մենք բոլորս ունենք հուզական։ Նաս, բայց դες դու առաջին անգամ ասացիր գոնե այսպես հանրայինորեն կամ իմ ներկայությամբ, որ սիրում ես Լիլիթ Կարապետյան, ինչը թույն է, ֆանտաստիկ է, բայց այն սերունդը, ովքեր հայտնվեցին սև ցուցակներում, ու այն սերունդը, որ այդպես չի հասկանում, հասկանում ինչ է նշանակում սերունդ, որը հայտնվել է, երբ նրանք եթերներից հանեցին կամ նրանք պահանջված չեն, առանց նահատուկ եթերից մտածված չեն հանել։ Լավ, դե դա քո ինֆորմացիան դուք ճիշտ է, ես ինֆորմացիա չունեմ, ասել, դες իրենք սիրում են հանում եթերներից, ու դա նորմալ է, եթե ինչ որ էտապի մեջ քո պահանջը չկա, ուրեմն պետք չէ որ դու նաս լավ հիմա, բայց դու կարծում ես քո պահանջը չկա, որ քո պահանջը չլինի, քո արած YouTube հաղորդումը չեր ունենա մի ամսում 300,000 դիտում, ուրեմն իմ պահանջը կա YouTube հարթակում։ Չէ, դու ուղղակի չես ուզում ընդունես, որ կարծես ես չեմ կարծում, որ Լիլիթ Կարապետյանը երբևիցե կարող էր հայտնվել որևէ անցանկալի ցուցակում ինչի պատճառով, որտեղ նա միշտ եղել է սիրելի, միշտ է սիրելի առ այսօր իր տեսակի, իր ձևաչափի մեջ։ Ասել իմ ասած, ասած ինչին էր տանում, որ իրենք այդպես էլ չեն հասկացել, որ իրենք սիրված են, թե սիրված չեն, ժողովուրդը սիրել է, բայց ոլորտում իրենց այսպես են վերաբերվել, որ դուք չէ երկի թատրոնից չեք, դուք արձագանք ստուդիայից եք, այս ինչով ան պակաս է։ Նկատի ունես, որ եղել է կոնֆլիկտ երկի թատրոնի եւ արձագանք ստուդիայի միջեւ։ Դա բոլորը գիտեն։ Դա պատմի։ Դա կա, բայց ես ինչ պատմեմ, դրականատեսը չեմ եղել։ Դա երևի պիտի պատմեն մարդիկ, ովքեր դրականատես են եղել, բայց ոլորտում բոլորս գիտենք, որ երբ եկել է երկի թատրոնը, ապա եթերից զերծ են մնացել արձագանքի աստղեր, ում անչափ սիրել են, ավելի դյուրամարս, ավելի անորակ երաժշտություն են նրանք երկել, ինչ խոսք։ Կարողանում ես ոգևորել։ Երկի թատրոնը ինչ խոսք, նշաձող է սահմանել որակի եւ հավանաբար պատճառն ու նպատակը որակ ապահովելն է եղել, բայց միևնույնն է, մարդկանց ցանկության դեմ են գնացել, որտեղ մարդիկ մարզերում շարունակել են իրենց համերգներին մասնակցել ու ավտոբուսները այսպես ցնցել, որպեսզի չգնան իրենք այնտեղից, բայց նրանք եթեր չեն ունեցել։ Ես այս թեմայով պիտի Ավետի հետ զրուցեմ անպայման։ Իդեպս վերջերս նայում էի Ավետի վարած շոուներից մեկը, ու ասես հիացած նայում էի, ասում եմ Աստված, տեսնես մի օր կարող եմ ես սենց վարել շոու, խոսքը շանթում նրա այսպես ինտուզիազմով, ասես ներքին փայլով, ոգևորությամբ, աշխարհիկ լինելով, նաև միևնույն ժամանակ, բայց ճիշտ խոսք պահպանելով եթերներ, ու դա հայկական տաղանդների շոուներից միակն է, որ ես անհամբերությամբ սպասում եմ, խոսքը Շանթ Հեռուստահալիքի ազգային երգիչ նախագծի մասին է։ Շատ լավ նախագիծ է ազգային երգիչը, լավ պայծառ աստղեր տալով։ Վերադառնանք մեր օրեր, Հայաստանի Հանրապետություն, Երևան, 9 տարվա դադարից հետո, ինչպեսին ես տեսնում Երևանը։ Նայ, այնտեղ մենք նաս շատ խորանում ենք մեր ունեցած էմոցիաների մեջ եւ շատ դրամատիկ ենք նայում, շատ խիստ ենք նայում իրավիճակին։ Այստեղ մեծամասնությունը մարդկանց, մեծամասնությունը խնդրում հաշվի առեք, ոչ բոլորը, ապրում են իրենց ստեղծած միջավայրում, իրենց ստեղծած այսպես ամպիկի մեջ ու չեն նկատում ծանրությունը իրավիճակի, խնդիրը չեն նկատում։
da մեծ փոփոխություն է ինձ համար, որովհետև ոնց որ ստեղծված լինի քաղաքից առանձին քաղաք, որը ապրում է իր իրականությամբ։ Դու խոսում ես Երևանի մասին, թե Երևանում ապրող առանձին խմբերի ու անհատների։ Երևանի ինչ որ մի խմբի մասին, հատկապես չեմ կենտրոնի խումբը, ով իրականությունից այլ իրականություն է, զուգահեռ իրականություն է ստեղծել ու այդպես ապրում է։ Մեղադրել դրանում չեմ կարող, որովհետև ես նրանց փոխարեն չեմ ապրում այս քաղաքում։ Ուզում եմ ճիշտ հասկանալ, դու ասում ես, որ նրանք չնկատելու են տալիս իրականությունը ապրելով զուգահեռ ստեղծած իրականության մեջ, որտեղ առավել շատ է ուրախությունը, ժամանցը չկա, հոգս չկա Արցախի շրջապակում, չկա 10%-ի օկուպացիան Հայաստանի Հանրապետության, չկան ֆինանսական խնդիրները, չկա արտագաղթ, հա, ճիշտ եմ հասկանում։ Ճիշտ ես հասկանում, ու ընկնելով այդ ալիքի վրա, դու ինքդ էլ ես դառնում այդպեսին, ես ինձ հենց այդպեսին էլ բռնեցի ես վերջերս, որ ես այնուամենայնիվ չեմ հիշում, որ Արցախը շրջափակման մեջ է։ Ու այդ մարդկանց մեղադրել ես իրավունք չունեմ ու չեմ կարող։ Նախ նրա համար, որ Հայաստանում բնակվող ցանկացած մարդու մեղադրելուց առաջ պիտի գաս ու ապրես այստեղ, որովհետև այնտեղից մեղադրելը շատ ավելի հեշտ է, եւ երկրորդ հերթին ես ինքս եմ հայտնվում այդ իրավիճակի մեջ, որովհետև գուցե դա փախուստ է իրականությունից փրկելու համար ինքդ քեզ, չգժվելու, չգիտեմ, եւ այլն։ Դա էլ պետք է հաշվի առնել, կամ անընդհատ մարդը չի կարող ապրել ներվի վրա։ Եթե դու ապրեիր Հայաստանում եւ ենթադրենք զուգահեռ իրականության մեջ չես, ի՞նչ կանեիր դու։ Իմ մասնագիտության ոլորտում կփորձեի իհարկե այդ խնդիրները առաջ բերել, ավելին իմ ուսերին չէի վերցնի։ Ինչպես։ Դե կսկսեի խոսել խնդիրների մասին։ Ինչո՞վ։ Իմ ունեցած բոլոր հարթակներով։ Okay. Էլ եթե կարծում ես, որ կմասնակցեի ինչ-որ բողոքի ակցիաներին եւ այլն, դա չի անի։ Ես ուզում եմ ասել, օրինակ, ես ամեն կերպ բոլոր սոցհարթակներս օգտագործում եմ, գոռում եմ, լացում եմ, անընդհատ ամենտեղ, ամեն արդեն եմ ինձ ինձ հոգնել, էլ ուր մնաց մարդիկ։ Հետո ինչ է դա տալիս։ Լուծում։ Ես ու դու չենք լուծում։ Ինձ թվում է, որ եթե քո մասին ենք խոսում, ապա դու ինքդ ինձ թվում է քեզ ես բուժում այդպես քո ցավերից, որովհետև խոսելով է ցավերից։ Այո, խոսելը։ Այս ցանկացած հոգեբանի եթե հարցնես, եթե որևէ խնդրի մասին արդեն կարող ես խոսել, դա խնդիրը հաղթահարելու ճանապարհ է։ Դա միանշանակ այդպես է, ու պիտի խոսես, որ միջից դատարկվի։ Ես ենթադրում եմ, այդ հոգեբանները չեն ճանաչում Արցախյան ներկայիս հիմնախնդիրները, որտեղ դա ճանապարհ չէ։ Անցնենք այս թեմայից, քանի որ սա շատ ծանր է, եւ ես գիտեմ դու ինչքան ես ցավում, ինչքան էլ հիմա փորձում ես դրա մասին չխոսել։ Կիբերանվտանգությունը այսօրվա ժամանակաշրջանի ամենամեծ մարտահրավերներից է, եւ ես շատ ուրախ եմ, որ մենք ես հետ կարող ենք դրա մասին խոսել։ Աստված առաջ ես կհրավիրեմ հիանալի մի մասնագետի այդ թեմայով, անպայման մենք ունենք Հայաստանում շատ լավ մասնագետներ, որոնք ավելի մասնավոր սեկտորներում են աշխատում, ցավոք։ Դու այսօր ընթացքում հիշեցիր մի դրվակ, երբ ժուրնալիստիկայի ֆակուլտետում սովորելու ընթացքում առաջին անգամ առաջ քաշվեց այդ կիբերանվտանգություն ասվածը։ Մենք անցնում էինք առարկա, որը կոչվում էր տեղեկատվական պատերազմներ, դասախոսյանը Կարեն Գրիգորյանն էր, լավ եմ հիշում, այդ ժամանակ դա իհարկե ֆանտաստիկայի ժանրից էր հնչում, եւ մենք երբեք չէին կարող պատկերացնել, որ տասնյակ տարի հետո դա դառնալու է գործիք մեր թշնամու առաջ մեր դեմ։ Այդ որ թվականներ 6-5 2005-6 թվականներ, գուցե առաջին կուրսում չենք անցել, երկրորդ կուրսում ենք անցել, բայց այդ տարիներն էր։ Կարեն Գրիգորյանը մեզ ցույց էր տալիս մի կայք, որը հայերեն լեզվով պատրաստված էր ադրբեջանցիների կողմից, եւ բովանդակությունը մեր դեմ էր իհարկե ուղված։ Ուրեմն Մաշտոցի պողոտայի վրա գտնվող իրանական մսկիթը, Կապույտ մսկիթը, որը չի քանդվելի դեպ Չարենցի խնդրանքով, միակ մսկիթն է եղել, որ չի քանդվել, եւ Չարենցը անձամբ է խնդրել, որպեսզի դա չքանդվի։ Նրանք դարձրել էին սև սպիտակ, արեստականորեն հնեցրել էին լուսանկարը, սարքելով իբրև թե նախկինում այս տարածքում եղել է Ադրբեջանի տարածք եւ այլն։ Եվ դա երևի ինչ որտեղ նաեւ աշխատում է այլ ազգերին ուղղները լվանալու հարցում, բայց այնուամենայնիվ իհարկե ժամանակի դա ծիծաղելի էր, ապա հիմա մենք հասկանում ենք, որ տեղեկատվական պատերազմների հարցում նրանք տարիներով առաջ են մեզնից, եւ գուցե այդ ժամանակ դա պետք է ավելի մեծ թափով հովանավորվեր պետության կողմից։ Ես հիշում եմ, որ ազգային ժողովի պատգամավոր Արմեն Աշոտյանը մի քանի տարի հետո բարձրաձայնեց այդ թեման, եւ ես շատ լավ հիշում եմ, երբ նա այդ մասին խոսում էր, իսկ գուցե պետք էր դրան ավելի մեծ ուշադրություն դարձնել։
Մենք շատ բաներին պետք է եւ պարտավորեինք եւ ենք ուշադրություն դարձնել, բայց երևի դրա համար մեր կյանքերը չեն բավականացնում հեշտ։ Եվ ես վերջերս էլ նաս օրինակ չգիտեմ, ես պատերազմի ընթացքում բան մենք բոլորս ակտիվորեն կոորդինացնում էինք, համախմբում էինք մեր ունեցած չէ սոցիալական մեդիա հնարավորությունները առանց պայմանավորվելու, առանց գործող չգիտեմ ինչ որ կառույցների հրահանգի, մենք բոլորս ուղղակի մոբիլիզացրել էինք այդ ամենը։ Ու իրանք այնքան առաջ էին այդ ամենում, որ ասենք, չգիտեմ, մի փոքր հրապարակումից հետո նրանք տոննաներով լցվում էին քո էջ ու սկսում են այսպես էջը թաղել։ Իմ Instagram-յան էջը հիմա չի ստանում կապույտ նշանը այն պարզ պատճառով, որ ես ունեմ իմ էջում 3 ադրբեջանական բողոք, strike, մեկը ինտեր ադրբեջանցի երկիր Ջոնիի կողմից։ Այ ասա էլի, բարձրաձայն իր սրա մասին։ Կներեք, դա այն տղան է, որի երգերը դուք կարող եք լսել բազում հայկական Հայաստանում ընդ որում եղող մեքենաներից, տարբեր աղջիկների TikTok-երի, Instagram-յան reels-երի, տարբեր վիդեոների մեջ զետեղված նրա երգերը։ Ու ես ուզում եմ ասել մհերմի հետ կարևոր բան։ Երևի մենք բոլորս ես չեմ սիրում ընդհանրական մեղադրանքները, բայց երևի ես միակ դեպքն էի, բոլորս մեղավոր ենք, երբ որոշում ենք, որ արվեստը կապ չունի, բան, երաժիշտ չզբաղվել պոլիտիկա, երբ իրենց երաժիշտներն են զբաղվում դրան։ Դավաճանության, ազգային դավաճանության նման բան է։ Այս շրջանում մտածել, որ Ջոնի երաժշտությունը, ով զտարյուն ադրբեջանցի է եւ իրեն համարում է ադրբեջանի ամենավառ արտիստներից մեկ, ով սատարում է եւ ֆինանսապես կամ իր հարտակներով օգնում է, չէ, օգնում է ադրբեջանական բանակին, բանակի, որը սպանում է հայ զինվորին։ Ու դուք մեքենաներում լսում եք կամ iTunes-ով, չգիտեմ, ներբեռնում եք իր երգերը կամ ձեր Reels-երում օգտագործում եք իր երգերը։ Դա ազգային անվտանգության խնդիր է, եւ ես չգիտեմ, որքանով իրավունք ունեմ առաջարկել, կարող եմ խնդրել, որպեսզի, չգիտեմ, ինչ որ բան մտածվի, որպեսզի դա չտեղի չունենա, դա ազգային անվտանգության խնդիր է մշակութային տեսանկյունից։ Մենք հիմա բարեկամություն հարևանություն ենք անում։ Ինչո՞ւ դա։ Գոնե Ադրբեջանի դեպքում դա աբսուրդի ժանրում է։ Եվ մենք, չգիտեմ, անգամ մեր օցի լեզվում ցույց էինք տվել Հայաստանում ներբեռնված iTunes-ի առաջին 10 երգերից 2-ը զտարյուն ադրբեջանցի են, իսկ ադրբեջանական iTunes-ում առաջին 10-ը զտարյուն ադրբեջանցի են եւս։ Հիմա սա ինչի մասին է խոսում, որ մենք ավելի քիչ սկզբունքային ազգ ենք, որ մենք ավելի քիչ տեղեկացված ազգ ենք, որ մենք ավելի քիչ, չգիտեմ, վնասներ գրած ազգ ենք, որ մենք ուղեղ չունենք մի բառով։ Ես ուզում եմ ասել, որ իմ սթրայքերը նույնպես ոչ պակաս ադրբեջանական էին, ու այն ժամանակ իրենց ամենաթոփ երգչուներից մեկն էր, անունը չեմ հիշի, Անթիվան համար հետևորդներով, այնքան որ ես ստիպած բլոկ արեցի, որովհետև չասեմ, չէ, ինչ բողոքներ են գալի, ու մոտ մի տարի ստվերային բանում էի գտնվում, վերջ։ Չխորանանք։ Էմի մրցանակաբաշխությանը, Կարմիր Գորգին լինելով, դու տեսար ինչ կարող է լինել փառքը իրական եւ ինչպիսին կարող է լինել այդ փայլը, բայց դու հասկացար, որ այդ քոնը չէ, ու դու շատ կոնկրետ նշեցիր, որ այնտեղ կային տեղական, արդեն այնտեղ ապրող համայնքների ֆիլմեր, երևույթներ, որոնք ստանում էին մրցանակներ եւ այնտեղ որևէ տեղ չկար հայկական համայնքը, ու դու ասացիր, հավանաբար մեր ձայնը լսելի չի, այդքան կարևոր չի։ Այո, դա մեր լոբինգի սխալն է, այլ ոչ թե Կալիֆոռնիայում բնակվող ժողովրդի ու հայության։ Մերում պետության, պետության ու Սփյուռքի այդ համագործակցությունը միշտ եղել է, ու Ամերիկայի հայդատը, հայդատի հանձնախումբը հատկապես այդ իշխանությունների հետ նախկինում ծերտ համագործակցել, այլ խնդիր է, որ նրանք տարբեր ուղղությամբ են նայել, բայց այդ համագործակցությունը եղել է։ Հիմա, ու դա ասում եմ նաև տարբեր հարցազրույցների ընթացքում ձևավորված կարծիքի դեպքում, քանի որ հայդատի պահանջն է փոխվել, այդ կապը, հայդատի պահանջը փոխվել է, որովհետև Սփյուռքը շարունակում է նույն հիշել եւ պահանջել, պահանջել ցեղասպանության ճանաչում եւ այլն փոխհատուցում, եւ ներկայիս կառավարությունի իշխանությունները այդ հարցում ընտրում է բարեկամություն, բարեկամություն կամ փորձում է շրջանցել ինչ-որ լղոզած տեքստեր ասել, որոնք չեն համընկնում Սփյուռքի պահանջի հետ, հայդատի պահանջի հետ, հայդատ արտահայտության հետ։ Եվ այդ կամուրջը այրվում է հիմա, կարծում եմ Սփյուռքի։ Մենք էլ մեջտեղում կանգնած ընկնում ենք խորխորատները։ Ու ինձ թվում է, որ դա շատ կարևոր հանգամանք է, որպեսզի դա տեղի չունենա։ Տես, հիմա ես փորձում եմ ավելի մեղմ ասել այդ ամենը, որպեսզի կոպիկ չհնչի, բայց այնուամենայնիվ, որպես ազգ, մեր շարժիչ ուժը
նաև հայ դատն է, չէ՞, որովհետև ցանկացած ազգ պիտի ունենա լուսավոր մի գաղափար, որի հետևից գնա։ Առանց դրա մենք ուղղակի գլոբալիզացիայի այս անիվի մեջ կուլ կգնանք եւ կկործանվենք, ու մեր հարյուրամյակից ավել մեր նպատակը եղել է հայ ցեղասպանության ճանաչումը եւ աշխարհին բացահայտելը։ Ու հիմա ամենապատասխանատու շրջանում երևի վերջին 100 տարվա այդ պահանջը մեղմել կամ այդ պահանջը այսպես շրջանցել, նաև ինչ որտեղ մեր ազգային ինքնության կամ այդ լուսավոր կետի ինչ որ ազնիվ բանի հավատալուն խանգարում է, ու դա մի շարք հարցականներ է բերելու մոտ ապագայում հաստատ։ Ոնց է ընդհանրապես քո կարծիքով հայը հային վերաբերվում Հայաստանից դուրս, ոչ միայն Կալիֆոռնիայում, որևէ տեղ։ Կարծում եմ լավ, բայց ոչ բավարար։ Որովհետև երբ տեսնում ենք, ասենք օրինակ, չգիտեմ, իրանցիները, ինչպես են բիզնեսի ոլորտում մեկը մեկին վերաբերվում եւ իրար գործ տալիս եւ այլն, դե հրյաների մասին անգամ խոսք լինել չի կարող, չգիտեմ, մի շարք այլ ազգեր կամ ռասաներ, երբ տեսնում ենք լատինա ամերիկացիներ, որ ինչպես են վերաբերվում լատինական ամերիկայի տարբեր երկրներին, կամ աֆրոամերիկյան ռասան, ինչպես է պայքարում եւ այլն, հայերը ունեն տարանջատման խնդիր, մենք այդ ցիերը տարածաշրջաններից, ասենք անգամ Սփյուռքի մասին լավ կարող եմ խոսել, կոնը այնտեղ բնակվելով այնտեղի մասին խոսելու իրավունք ունեմ։ Մենք Իրանը հայ, Բեյրութը հայ, Հայաստանցի, այդ տարանջատումներն ու պատնեշները մեր միջև այնքան ենք դնում, որ երբեմն մեր գիտակցությունը ձևավորում ենք տարբեր ազգեր ենք։ Իսկ ժողովուրդ միգուցե այդ պատերն են մեզ խանգարում ամենա տարբեր հարցերը։ Իսկ գուցե ուղղակի այդպես ուզում ենք բնորոշել, թե ում ավելի ինչն է հատկանշական, որովհետև դու այսօր խոսում ես սարի թաղցիներից, ընդգծելով նրանց ուրիշ տեսակ լինելը։ Եվ սովորաբար այդպես է, որևէ բնակավայրում մարդը ձևավորվում է ըստ այդ բնակավայրի ու դրա օրենքների։ Ես ցիերին միշտ դեմ եմ, երբ որ դա բերում է անջատման, բայց շատ սիրում եմ այն տարբերությունն ու համեմունքները, որոնք ունեն տարբեր տարածաշրջաններում ապրած ու ձևավորված։ Բայց երբ մենք այդ տարբերությունների վրա ֆիքսվում ենք եւ դա փոխում է մեր հարաբերություններում եղանակ, այդ հա։ Դա արդեն աղետ է։ Դա դառնում է աղետ։ Մեր քո անցած ճանապարհի մեջ ամենասիրուն էտապը որն է քո կյանքի։ Երևի ուսանողական աշխատանքի առաջին տարիները, երբ Վրաստխային փոշին վրա դեր։ Չէ, դեռ չեր նստել։ Դեռ չեր նստել։ Երբ ես այնքան ոգևորված էի, երբ օրինակ առաջին պիլոտ տարբերակներ ես ամսագրի Անի Քոչարի հետ, մենք միասին ստեղծել էինք մի պիլոտային տարբերակ ամսագրի, որը շատ հետաքրքիր էր, նոր էր եւ այլ, եւ այսպես տոպրակներով կրպակից կրպակ ընկած մենք դա հանձնում էինք կրպակավաճառին, եւ այն ժամանակ անգամ տպագրված որևէ բան չունենք, այսինքն սիստեմով չէր անգամ անուն ազգանունն էր գրում կրպակավաճառը, ստորագրում էր, գրում էր քանի օրինակ է վերցրել, Bravo Plus էր կոչվում, եւ հետո վաճառքից վերադարձնում, որպեսզի պարտքը փակվի, եւ այդ ամսագրի վաճառքը եւ հետաքրքրություն տեսնելով այն ժամանակ CS Publishing House-ը, որը հիմա Pan-Armenian Media Holding-ի մի մասն է եւ կոչվում է Pan-Armenian Publishing House, եթե չեմ սխալվում, առաջարկեց մեզ աշխատանք եւ այդպես ստեղծվեց ես ամսագիրը։ Եվ ես երբեմն կարոտով ու նախանձով եմ հիշում այդ տղային, ով Անի հետ միասին, ով իդեպ ամենա այսպես վառ մարտիկներից մեկն է եղել ոլորտի ու շարունակում է երևի մնալ, բաժանում էր այդ ենթուզիազմով այդ ամսագիրը կամ պատրաստում էր այդ տպագիր 10 քանի էջանոց ամսագիրը։ Ես երևի թե դա ամենա այդպես ինչ ունի այդ տղան, որ դու ճունես հիմա։ Ենթուզիազմի եւ այդ լուսավոր հավատի, հրաշքին հավատալու, աշխարհը փոխելու մեծ ցանկությունն ու նպատակը։ Հիմա ես ավելի իրատես եմ, այն ժամանակ ավելի իհարկե ռոմանտիկ։ Հիմա դու շատ իրատես ես, ընդամենը դու ուզում ես ստանալ Օսկար, որպես չգիտեմ, կամ Էմի, կամ ինչ որ բան։ Չէ, դե հասկանում եմ։ Իրականում իհարկե իմ երազանքները հիմա շատ հողեղեն են, բայց իհարկե կա մի բան, որ մտածում ես, չէ՞, որն է քո կյանքի նպատակը, դա իմ դեպքում պատմության մեջ ինչ-որ կերպ մնալն է։ Ես հասկանում եմ, որ ես այնպիսի մասնակցություն եմ ընտրել, որ սովորաբար ժուրնալիստները չեն մնում պատմության մեջ։ Մենք ունենք այլ փաստեր։ Հազվադեպ փաստեր, չգիտեմ անգամ։ Լրիվ ուրիշ փաստեր։ Հա, հասկանալի է։ Էն էլ ինչ ձևով են մնում պատմության մեջ։ Բայց իհարկե դա ավելի շատ նման է, չգիտեմ, Հռոմի այդ սինդրոմի պատմությանը, երբ եկեղեցին քանդում են, որպեսզի մնան պատմության մեջ, կամ Հերոստրատը, մորանալ Հերոստրատին, որը առնա, չգիտեմ, Ջանի Վերսաչի,
սպանողի, մարդասպանի սինդրոմը, երբ նա սպանեց պարզապես մնալու համար պատմություն։ Այսինքն հուսով եք չէ, ուշանամ։ Մասնագիտության, բարած աշխատանքով ու հուսով եմ, որ կգա ինչպիսի մի փուլ իմ կյանքում, որ ես կստեղծեմ մի բան, որը գրադարանային արժեք կունենա։ Վատ հարց եմ տալիս։ Հետ մահու որտեղ կուզեիր հանգչել, Հայաստանում թե Կալիֆոռնիայում։ Հայաստանում։ Կուզեի, որպեսզի ինձ հանեին հենց ժուրնալիստների միության շենքից, որտեղ ժուրնալիստների միության անդամ եմ։ Ոնց, մինչև հիմա։ Մինչև հիմա։ Պահել ես գրքույկը։ Պահել եմ գրքույկը։ Բայց դա գործում է։ Եվ այդ գրքույկով, չգիտեմ գործում է թե ոչ, բայց այդ ժամանակ իդեպ ես ամենագերիտասարդ անդամն էի ժուրնալիստների միության, երբ դարձա։ Այդ գրքույկով այն օրը գտել են դրամապանակս եւ վերադարձրել են։ Պատմությունից խնդրում են, ինչպես ես դու քեզ կորցրել Երևանում, ինչպես ես կորցրել քո ունեցվածքը։ Հարբած Երևանյան գիշերներից մեկին ընթացքում, երբ վերադառնում էի տուն, չգիտեմ ինչպես, դա իհարկե անգամ ամենա պրոֆեսիոնալ քննիչը չի կարող պարզել, երևի ես կորցրել էի դրամապանակս։ Եվ իհարկե այնտեղ կային մի շարք փաստաթղթեր, մեքենայիս իրավունքները եւ այլն, եւ այլն։ Ավտոիրավունքներ, գումար, կանխիկ, քարտեր եւ այլն։ Միակ բանը, որ ունեցի, քարտես փակեցի եւ բնականաբար հրաժեշտ տվեցի այդ բոլոր փաստաթղթերին, հասկանալով, որ միացել նայեմ դրան մեկնելով, դրանք կվերականգնեմ։ Հետո 2 օր հետո բացում եմ Instagram-ից request-ները եւ տեսնում, որ այնտեղ մեր գործընկեր Մանու, մեր Մանուն, Նյումեգից։ Նյումեգից եւ կարծեմ ժամը լրատվականից ինձ գրում է, որ իմ դրամապանակը գտել են եւ տեսել են այնտեղ, որ իմ լուսանկարն է ժուրնալիստների միության քարտով, չգիտեմ ինչ է դրամապանակը։ Էժանություն են դա կողմից։ Եվ այդպես դիմել են իրեն որպես ժուրնալիստ եւ ինքն էլ ինձ է գտել եւ ի զարմանս բոլորիս երևի ես գնացի այդ մարդուց վերցրեցի դրամապանակը, տեսնելով, որ անգամ կանխիկ գումարը մեջն է։ Ինչպես շնորհակալություն հայտնեցիր այդ մարդուն։ Շատ ջեր։ Ո՞վ էր այդ մարդը։ Այդ մարդը այդպես տարեց շատ ազնիվ մեկներ։ Կապ չունի, ինչպես եմ շնորհակալություն հայտնել։ Ո՞նց էին գտել։ Որտեղ է։ Պարզապես փողոցից առավոտյան այդպես անցնելուց, զբոսնելու կամ աշխատանքից էր մարդը դուրս եկել, վրայով անգամ մեքենա էր անցել, անվադողի տեղ կար վրա։ Ուղղակի այլ երկրում դա իսկապես հնարավոր չէ։ Այլ ո՞ր երկրում։ Կալիֆոռնիայում հետ կտային։ Երբեք։ Գիտես ինչու՞ հետ։ Ես կանխիկով։ Ես ինչու՞ հետ չէին, որովհետև գլխացավը մեզ չեն կնեն։ Որպես հավես չէին անի, ասես կշփրտեին մի կողմ, մեջից գումարը կվերցնեն, ասես կշփրտեին մի կողմ։ Իսկ Երևանում, Հայաստանում դեռ մնացել է մարդկային գործոնը, որը կամրջում է իհարկե մարդկանց ու ազնվություն։ Որ ուզում ես ասում ես էլի։ Դե ինչ կասես կամրջների մասին, որպես ամփոփ։ Կասեմ, որ սա հետաքրքիր էքսպերիմենտ է ու տարբերվում է նաև նրանով, նկատի ունեմ հաղորդումը, որ մենք մեզ տեսնում ենք մեր միջավայրում ու այդպես ավելի ազնիվ ենք, որովհետև անկախ նրանից մենք որքան պրոֆեսիոնալ ենք եւ հարցազրույց վերցնում եւ հարցազրույց տալիս, միայն ունես ցանկացած տաղավար գնալիս, դու մտնում ես որևէ դերի մեջ կամ կաշկանդվում ես կամ սպասում ես, թե ինչ հարցեր են քեզ տալու։ Երբ դու անցնում ես քոնցած ճանապարհը զրուցակցի հետ, այդպես ավելի ազնիվ ես եւ կարծում եմ, որ հաղորդման հիմնական հաջողությունը նաեւ ազնվությունն է, բայց այդ ազնվության մեջ որակը եւ ճիշտ սահմանը պահելն է, որովհետեւ դա էլ շատ կարեւոր է, որպեսզի այն չդառնա անորակ ու շատ ծայրահեղ էմոցիոնալ մի բան։ Եվ հիմա քո ներկայությամբ եմ սա ասում, ինչը իհարկե քեզ դուր չի գալիս կամ երևի ընդունված չէ, կամ կհանես, բայց ես կարծում եմ, որ մենք իսկապես իրավունք չունենք ճանաչելու կադրում Նազենի Հովանիսյան, որպես հասարակություն մեզ այդ ճոխությունը թույլ տալ ու հանգիստ եմ սա ասում, որովհետև բոլորը գիտեն, որ սա ճիշտ իմ իրականությունն է, իմ տեսակետն է, դրա համար հանգիստ ասում եմ, դու էլ գիտես, որ ես դա քեզ անընդհատ կրկնում եմ, որ մենք իրավունք չունենք ճանաչելու Նազենի Հովանիսյան։ Այն օրը դա ասել եմ օրինակը մեկում, այսօր դա ասում եմ քեզ, ես ուր գնում եմ, դա ասում եմ ու գրում եմ, որովհետև դա այդպես է։ Իհարկե կանցնի ժամանակ, եւ մենք այլ ավելի ակտիվ քեզ կունենանք կադրում եւ ամենուր, եթե դու դա ցանկանաս, բայց այս արանքն էլ մեզ բաց թողել իրավունք չունենք, դրա համար հիմա շատ կարեւոր բան անում կամուրջը։ Կամրջում է քեզ ու հասարակության։ Ես շատ շնորհակալ եմ, նաև կամրջում է շատ կարևոր թանկ, հարազատ, լավ մարդկանց ու շատ կարևոր ու թանկ պատմություններ, որոնք նրանց թիկունքում են ու որոնք ձևավորել են այդ մարդկանց անկախ տարիքից, մասնագիտությունից եւ ձևաչափից, ու կամրջները նաև ամեն անգամ բացահայտում է հիանալի վայրեր կամ ընդգծում է այդ վայրերի գոյությունը, օրինակ Կիլիկյան այս գեղեցիկ Երևանյան սրահը, Աբովյան Պուշկին խաչմերուկում շատ
հյուր ընկալ է, վայելեք այս։ Ու շատ սիրուն ներողություն ընդհատելու համար, եթե գաք ու տեսնեք, թե ինչպիսին օրինակ լվացարան է այստեղ, ամեն ինչ հաստատ վստահեցնող, որ ավելի սիրուն վայր Երևանում շատ հազվադեպ կարելի է գտնել։ Ու Երևանյան կարմիր տուֆով, ամեն մի սրահը առանձին, շատ ամեն ինչ, ամեն քար ու տուփը իր պատմություն ունի ու շատ կոնկրետ նկարչական մտածվածությամբ։ Ամփոփելով այսօրվա մեր կամուրջները, ուզում եմ ասել մի բան։ Մի այրեք ձեր անցյալի կամուրջները, նրանք ձևավորում են ձեզ, ու այդ կնճիրներից մինչև խոցեր, ցավեր կամ վերքեր, գեղեցիկ պահերից մինչև փայլուն աչքեր, այդ ամբողջը մեր անցյալից մինչև ներկա կամուրջներով են կապված։ Կամրջեք իրար, եղեք ակտիվ ու հետևեք մեզ, իսկ ես սիրով ձեզ կներկացնեմ հաջորդ անգամ մեր մյուս հյուրին։ Եղեք ակտիվ մեկնաբանություններում, կհանդիպենք։ Չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան իմ ալիքին կամուրջներ հաղորդաշարը դիտելու համար, ձեր մեկնաբանությունները թողնելու և ձեր առաջարկած հյուրերին ներկայացնելու, ինչու ոչ։